Ich weiß nicht, ich bin gerade an das hin. Mit Convolution Neri Taber Tessak, der Massen in Kosovo. Convolution Neri? Nun, Taber muss er Algorithmen in Gelassen, und der Google Net muss er auch mit dem Mischung. Ich bin Die gerade Art halt mit Convolution Anfälle Schere von Massen mir, in da hat dann Kosovo. Erko Adara Cheitan und Gumalmi. Für mich ist es komplett gar keine. In der Vani Brain, Kangarel, Chat, Word, Chat, Inception, Version Vani Brain, Kangarel. Nur mit Harsegrel, Chat, oder Vorzeig mit Hot, was ich als Connect-Technik, als der Art und der Mechanik hat. Immer usen mit sich zerrt, was hat man im Artikel, als Kirsch, auch als der Haus kann, der hier auch als der Mechanik hat. Okay. Okay. Love ist aufgeregt. Porzell hast können, weil es schon Aura-Zell hast können. Und Karte-Zellen, weil es schon hast können. Ja, weißen können, mit Masse und so stehen es bei der Chidrelle. Herrand, Kassers, mit Ich habe eine Tertiderelle, jetzt noch mehr dazu. bei der Chidrelle, das Assa zu Selle, wo Assa-Lei mit hast können, dass Inception-i Mage hier mit keinem Output hat, wo hast du das überlegt? Der Harze, der in Chia Hast du gehen, Banere. Ich habe ein Herz, das ist ein Grille, das ist ein Herz, Bahnhof, Slekhof, wo Չի դեմ հաստատ ճիշտ եմ հասկացել, բայց կոնկրետ ինչքան կարդացել եմ, այդ նշանակում է, որ ինչքան խոհանով է Inception-ի այդ բանով, հնարավոր է overfit լինի, դրա համար այդ hidden layer-ի մոտ մի հատ ենք բան դնում, այդ softmax, որ եթե ասենք overfit-ի ավանդական, overfit եթե լինի վերջում, այդ hidden layer-ը ոնց որ predict-ը օգտագործի։ Այսինքն Inception-ը այնքան լավ, որ hidden layer-ում արդեն կարա Nokia hidden layer-ը արած կանխատեսումը նորմալ աշխատի։ Ja, aber jetzt in der Hotbox ein bisschen ulisch Banner, der gerät, wenn er geht, schon lassen. Warum nicht für Banner lassen? Aha, was war das? Ich Aschwaki. dachte, und so, jetzt haben wir jetzt 20 Schad vorne, Arten hat Update neri wacht, und es gibt bei Waiter, Arten kisch gepopopen, gamm haben wir jetzt schon popopi, und da hat er anentat, inke Arten Schadnere, wo Basma Badkuma, mit der Bedrana hast, und die Kara Zerwana, und Arzukum, wo Schibanov popi, Ու դրա համար այդ ընթացիկ լոսեր ենք դնում, որ այդ սկզբի լեյերների այդ weight-երն է փոփոխվի։ Բայց խիպը դի ընթացիկ լոսերը դրան բերի, որ սկզբի լեյերների weight-երը փոփոխվի։ Եթե դրանք էլ հաշվի առնենք, այդ ընթացիկ լոսերը հաշվի առնելուց, ոնց որ ինքը այդ որ ըստ այդ սկզբնական W-ների ածանցիանն ենք գտնում, այդ լոսերի մեջ է, էլի ոնց որ ինքը խորանում, ոնց որ քիչ է, էլի դա գրադիենտներ իրար բազմապատկվում ու եթե չի դրանում։ Ja, aber der Exit ist so, dass wir erst den Kider sind, haben wir ja Patoskanus da aus Roma. Wenn man eigentlich knapp sind, und Town lassen kann. Wenn man eigentlich Zahn zu Schad Chorna, Jörg, inke Schad Chorna, dann schon akkumu, er amet mit Basen Partner Banner, Schad Schatten. Ich kann nicht kein Schatten Basen Partner, kann Hosa zu Lenk, wo es Gradient war nicht ein Problem, aber ich kann nur, ich kann wohl Schatten Basen Partner. Na, jetzt wollen wir uns krank vorstellen, geht hart zu Luten, ka, wo es, aber ich Banner, nee, ինչ որ իմաստով բազմապատկումները քչացնենք, հա։ Հիմա այնտեղ կոնկրետ հոդվածում, եթե կոնկրետ հոդվածից որ կա, եթե կարդացել եք, այնտեղ ինչ որ ասում էր ընդհանուր լոսը ասում էր, ոնց դնենք ընդհանուր լոսը։ Հա, ժողովուրդ վարդան կարաս ասես ընդհանուր լոսը ինչ որ ասում։ Ընդհանուր լոսը ըլնում է այդ մեր վերջի լեյերի լոսը, ինչ որ գործակցով ու այս մնացած լոսը ինչ որ գործակցով իրար գումարած է։ Ich denke, es hat Blockner, ne, hast du uns ein Gelenk. Und es ist doch nicht los, ha, mit los, der, ich denke, mit los, als wir es der Benenk, mit los, als wir den Talenk, der Benenk, ha. Weil die Rego, ich höre, ich stimme, ich höre, ich höre, so elektiv gar an der, ich höre, es ist mit Banner, als wir mit es schon schrauben. Aha, als wir ein los, ich höre, es ist mit Banner, als wir es nicht. Ich höre, es ist ein Gelenk, plus zu Rambach, jede Gelenk, plus Rambach, jede Gelenk. Ուրեմն այս մի քանի հատ հիմնավորում ունի, հա, դեղի վերցնենք այս L-ը մինիմիզացնենք, ոչ թե այս L-ը, հա, ոչ թե այս վերջինը, ու ինֆերենսի ընթացքում հենց ոնց որ ինքը հենց այս վերջինն է, հա, օգտագործում, ըստեղից ինչ այլ է այս օգտագործում, ըստեղից լոսերը նույնն են, ժողովուրդ, այսինքն նույն ասելով, եթե այնտեղ 1000 հատ կլասա պահանջում, ստեղել է 1000 հատ ոնց softmax դրած, ստեղել է 1000 հատ ոնց softmax դրած, ստեղել է 1000 հատ ոնց softmax դրած։ Բայց ինքը ասում է, այս L1-ը իմ համար ավելի կարևոր է, հա, քան այս L2-ը, L3-ը, հա, այս վերջինն է բանը։ Իսկ
Այսինքն այս երկու երեքը պետք է որ ինչ-որ ստաբիլության բան լինի, էլի ֆակտոր լինի, էլի ինչ-որ ձև այդ ռեգուլարիզացիա պես ինչ-որ տես մի բան պիտի որ լինի, էլի։ Հիմա նայեք, որ փոր ինչքան շատ ենք խորանում, հա, ինչքան շատ խորանում ենք, այնքան էլ շատ է բազում պատկում, բայց եթե մենակ այս կտորը նայենք, հա, նայենք մենակ այս կտորը, ստեղ արդեն կոնկրետ ստեղ ասենք երեք հատ բան է, հա, այնտեղ իրար բազում պատկվել գնացել առաջի տարբերություն ստեղ, որ ստեղ երեք անգամ ավելի շատ է, հա, ստեղ բազում պատկվել հասել։ Հաթե ձեր երեք անգամ բազում պատկվել, հիմա եթե դուք ասենք վերցնեք, ենթարենք ստեղի weight-ը, հա, ասենք այս IS weight-ը ուզենաք ստեղի ինչ-որ մի W ուզենաք update անեք, ինչ եք անելու, W-ն գրել եք W-ից, այս անգամ gradient L, հա, իսկ gradient L-ը նշանակում է gradient L-ը +0.3 gradient L-2 +0.3 gradient L-3։ Հիմա ստեղ նայեք, այս gradient L-1-ը կարա շատ փոքր լինի, հա, որտենց շատ խորն են գնացել, այսի update անելու համար դուք պետք է սա gradient-ները բազում պատկեք իրար, հա, ստեղ սա ինչ կա, gradient L-1-ը կարա շատ փոքր լինի, այսինքն կարող է ինչ-որ տենց, եթե մենակ S լիներ, կարող են ընդանուր այս W-ները update չլնեին օրինակ։ Այսինքն դրա համար ինքը նաև ասում է, ստեղ էսյավ լասնենք, ու այսի արդեն այս գրադիենտը որ կա, այս արդեն փոքր չի լինելու։ Իսկ ստեղ իրեք հատ բան այդ բազան պատկվել է, բայց մեկա մենք այսի ինչ-որ գործակցով ենք հաշվատում այս ռետ համատած, բայց մեկա այսի տենց փոքր չի լինելու, հա, այս բանը որ կա, այս գործակիցը որ կա։ Այսինքն մեկա ստեղ է դա, այսինքն ինչ-որ ձևով այդ վանիշինգ գրադիենտի պրոբլեմը նաև ինչ-որ սենս մի ձևով է փորձում լուծի, էլի։ Այսինքն փորձում է, ասում է, մատնատը սենս մոտեցում ցուցաբերենք, սենս իրեք հատ լոս դնենք, էլի։ Եթե մի պատճառ, թեխի կարա տենց լինի։ Հաջորդ պատճառը, ինքը օրինակ, հա, օրինակ կարա, ինչ-որ նայեք, convolutional ցանցը իրենց ինչ է ներկայացնում, convolutional ցանցը, որտենց խորը գնում է, հա, ինչքան խոսացել ենք, ինչքան դեպի ներքև ենք նայում, հա, ինչքան դեպի այս ներքևի մասերն ենք նայում այդ convolution-ը, իրենք ինչ-որ ավելի տենց low level feature-ներ իրենց ներկայացնում, այսինքն իրենք տենց ընդհանուր նկարների մասին ինֆորմացիա են ստանում, հա, թե նկարները ինչ են բան, անտառը նկարի, ոնց նկարի, ասենք նկարի եզրեր բան կարող էս բաներ հասկանան, էլի։ Ինչքան գնում ենք դեպի վերև, հա, ասենք ինչքան ասենք բարձանում ենք, այնքան այս բաները, այս լեյերները իրանցից ներկայացնում են ավելի այս task, կոնկրետ տվյալ task-ի dependent mass։ Այսինքն, խի օրինակ այս mass-ը, հա, այս layer-ի output-ը ինչպես ներկայացնում ես task dependent mass, որտեղ ես layer-ի output-ից, հա, այնտեղ չգիտեմ, մի հատ գծային բանով, հա, նաց այս sensor version-ը, հա, x-ը մտել աստեղ x-ի վեկալեք, այս x-ի մի հատ w x-ի plus b անեք, ապա ստերից կարող հասկանաք, հա, ինքը որ կլասից է այս 1000 հատից։ Մի հատ գծային վերափոխում կարող ենք հասկանալ, թե x-ից հետո այդ x-ը ինչ կլասի է պատկանելու։ Այսինքն վերևները շատ բան է, շատ task dependent է, ներքևները շատ բան է, հակառակն է, էլի։ Հիմա ոնց անենք, որ այդ ներքևները, ասում եմ, ես կոնկրետ այս task-ն եմ ուզում լուծեմ ընդհանրենք, ես ուզում եմ այդ ներքևները շատ ընդհանուր բաներ չսովորի, էլի։ Այսինքն ինքը իր խորությունը չօգտագործի նենց, որ այս ներքևը շատ ընդհանուր սովորի, դա քիչ-քիչ գնա ինչ-որ բան, էլի։ Դե փորձենք ներքևներն էլ այնպես ոչ շատ ընդհանուր սովորացնենք, հա։ Փորձենք այդ ներքևներն էլ ինքը այնպես լավ հենց կոնկրետ այս task-ի վրա լավ վարժվի, էլի։ Ոնց պետք անենք, որ ներքևները կոնկրետ այս task-ի վրա կենտրոնանան։ Որպեսզի նենց ասենք, որ այս ներքևի մասը կենտրոնանա task-ի վրա, այդ ապա բնականաբար ստեմատ lost-ը մել, հա, ասենք այս lost-ը իրան կստիպի, որ IS մասը էլի կենտրոնանա այս task-ը լուծելու համար, հա, IS կտորը մինիմիզացնելու համար։ Այսինքն դուք այս կտորը որ դնում եք, այս 0.3-ը էլի դեք, նաև ասում եք դու այս կտորը, հա, տենց մի գնա, որ տենց շատ high level, տենց շատ այդ low level feature-ներ սովորես, հա, ինձ դա պետք չի։ Նպատակը դա է, հա, էլ մի բացատրություն, հա, որ մենք ասում ենք կոնկրետ այս task-ի վրա գնա բան արա, գնա կենտրոնացի։ Ուրեմն այս մոտեցումը որ կա, որ տարբեր տեղի այդ ինչ-որ loss-եր բան դնել, շատ նման է ինչ-որ մի հատ երևույթի, որը մենք իր հետ էլ ուսումնասիրելու ենք այսօր, հույս ունենք կհասցնենք, որը կոչվում multi-task learning-ը, այսինքն այս ցանցից ոնց որ մի քանի բան եք, հա, պահանջում։ Կոնկրետ այդտեղ հիմա տեսեք 3 հատ բան ենք պահանջել, ճիշտ է, 3-ը նույն բանն ենք պահանջել, բայց 3 հատ բան ենք պահանջել, փոխավիք։ Հիմա ստեղից հարցեր կա, ժողովուրդ։ Հա, Վազգեն ջան, մոտ հարցկան հատ։ Այսինքն, բայց ուզում հասկանամ, երբ որ մենք այդ դաժը low level-ների վրա այդ բանը loss-ը դնում ենք, որ ինքը արդեն սկսի ավելի specific բաներ սովորել, այդ ինչ effect կարող ունենա մեր high level-ների վրա։ Որտեղ high level-ները ոնց որ լոգիկան էներ, որ low level-ները պետք է ընդհանուր բաներ չէ սովորեն ու գնալով գա, բայց լոգիկան այդ չէ, որ պետք է իրանք ընդհանուր բաներ սովորեն, որ այսպես գա, էլ լոգիկան այդ չէ, այնպես էլ ստացվում, հա, այնպես էլ ստացվում, որ մենք train ենք անում, այս տակը ընդհանուր բաներ է սովորվում, հա, այդ վերևը բան։ Հիմա իրանք ասել են, որ եթե փորձենք
ասենք հաստեղելի ոնց էլնի ինքը որ ես լոս դնում աստեղ, հա, մեկան ինչ որ տակը ընդհանուր բաներ սովորվելու են, էլի, ես կը ալբոմ հետ ընդհանուր բաներ սովակի ինքը ես ինքը կտրում է, հա, այդ ընդհանուր բաների մասը, ու հենց նպատակը նա, որ ինքը չասեմ ավելի արագ գնա, հա, ավելի արագ գնա մեր ուզած տեղը, բայց այդ դեպի մի բան, էլի, այսինքն ինքը թող դաժը տակը հասկանա, թե մենք ինչ task ենք ուզում անենք, հա, այսինքն մեր տակը շատ հեռու է, էլի, այստեղ ես այն 5 հատ layer-ը գծել, այնտեղ չգիտեմ, շատ են layer-ների քանակները, էլի, այդ inception-ում, նա կոնկրետ ասում է, այս մասը քիչ կտրվում է, էլի, այսօր այս մասից, էլի, այսինքն դու ասած, հա, այս մասը որ չեմ ուզում տեղից կտրվի։ Բայց դա նեգատիվ ինչ-որ էֆեկտ չի կարա, չէ՞, որ նա նկատում է։ Ծուրտ կարա ունենա, կարա ունենա նեգատիվ էֆեկտ։ Կարո՞ղ դնեք ինչ-որ ցավ ինքը խառնվի իրար, հա, կարո՞ղ է տենց բան լինի, այլ գործեքից 03 եթե փոխեք դնեք 1 ամեն հավանականությամբ ինքը իշխոր երկ խառնվի իրար, որ մեկից մեծ դնես հաստատ կխառնվի իրար, էլի։ Այսինքն կարա նեգատիվ բաներ ունենան, սա ես գործակիցների եւ այլների վրա է, էլի։ Բայց եկեք ֆիքսենք, որ կարևորը էս է մեր համար, թե կարևորը ես չնա, այդ 03-ներ չեն ընկնի, էլի։ Հարցեր ստեղի ջորդ։ Հիմա այս հերթականությունը ո՞նց է լինում։ Չհասկացա, այսքան հերթականություն։ Հիմա այս L3-ը, հա, գրած էս։ Հիմա այդ L3-ից ինքը հետ է փոխանցում ու update-ը լինում, հետո չէ, ես գնաց հասավ մինչև վերջ, այստեղ սա հաշվեց, հա, այս L3-ն էլ հաշվեց, հա, այս L3-ն էլ հաշվեց, հետո այս L3-ը որ հաշվեց, այս L-ը կազմվեց, հետո վերջնում եք արդեն ոնց որ բոլոր W-ները ըստ էսելի update-ի կանոն։ Ճիշտ է, օրինակ այստեղի W-ները, եթե այստեղի ասենք այս W շտիղ գրեմ, հա, W շտիղը որ update անեք, հա, W շտիղ minus alpha անգամ gradient L W շտիղ, այս S-ը համար կոնկրետ այսա 0 կլինի, սրա gradient-ը 0 կլինի, որտեվ L3-ը W շտիղից կախված չի, հա, մենք գործողությունն ավելու, հա, այս L-ով ենք update անել։ Լավ, աղգանշը լավ հիշացրեց, մայթե տենց հարց ենք տվել, որ կենտ զույգ, հա, ինչ-որ տենց, որ խենք կերլները կենտ կենտի վրա անում, հարցը կա որ կար այդ հարցին պատասխանը, այսինքն նայել է ինչ որ մտածում։ Ես տենց թեթև նայել եմ, բայց ես թվում է պատասխանը այդքան էլ լավ չի, համեն դեպս իմ դուրը չի գալի։ Ի խոսքով իմաստը այն է, որ մենք ասենք մենք ինչ որ նկար, այդ պիքսել ենք վերցնում, մի քանի պիքսել ենք վերցնում, ոչ թե մի պիքսել ենք վերցնում, այդ մի պիքսելի ինչ որ շրջակայք ենք նայում ու ոնց որ այդ մի պիքսելը իր շրջակայքի հետ իրանք ինչ-որ համապատասխան արժեք տանք, էլի։ Երբ որ դա, երբ որ ասենք 3 հատ է, երբ որ 3 հատ է կենտրոն կա, այդ կենտրոնի բանը ոնց որ խավարտի։ Հատ այդ նախադասն ամենակարևոր նախադասությունը է դա, նախ կենտ-կենտ չափի համալուծությունը ինչով է տարբերվում, զիգ-զիգ չափի, այդ կերոնները ինչով են տարբերվում, որ կենտ-կենտի դեպքում կա կենտրոն հասկացողություն, իսկ զիգ-զիգ դեպքում չկա կենտրոն հասկացողությունը, հա, եթե ենք նայում ենք ասենք 2-2-ի վրա տենց բան, այդ կենտրոն չկա, հա, այս 3-3-ի վրա դեպքում ունենք կենտրոն։ IS-ի իրանց հիմնական տարբերությունն է, եթե ոչ միակ տարբերությունը։ Հիմա հարցը էս է, թե այս տարբերությունը խի պետք է բանանել, ինչ որ տենց ինչ որ ինտուիտիվ առումով կարևոր լինի, էլի։ Ինտուիտիվ առումով կոպիտ ասած մենք այս կետի շրջակայքի պիքսելները, այդ կետը ու իր շրջակայքի պիքսելներին ինչ որ համապատասխան արժեք ենք տալ, էլի, այսինքն ինչ որ կոպիտ ասած ինչ որ մոտարկում ա լինում, էլի, մոտարկում պլյուս սովոր է այդ կարգի ինչ որ բան։ Իսկ որ կետի մասին ա խոսքը։ Այս մեջտեղի կետի, այսինքն այս այսինքն կարելի ասել որ բան ենք անում, դեթուր կերնել իր վրա անում ենք, մենք թազա նկար ենք, չէ՞, ստանում, կարելի ասել որ այդ ամեն նկարի համապատասխան կետին գոյություն ունի համապատասխան կենտրոն, էլի, այսինքն այդտեղ փող մի արժեք ինչ որ ֆունկցիա է ստացվում, համապատասխան կենտրոնը համարյա, բայց ֆրեդ կարքի բանա, ոնց որ դա իմաստ ինչ որ ինտուիտիվ մի քիչ ավելի, հա, ինչ որ լավ բան ասում ես, բայց մի քիչ լավ չես ասում, այդ լավ բանը, հա, ուրիշ ժողով դա ուրիշ բան, հա, ուրիշ բան, հեդինգ անելու դեպքում չի ավելի ակտուալ ոնց որ ինչն է պադինգ անելու դեպքում ակտուալ, օրինակ որ այդ պադինգը արվում ինչ որ դրա սիչ լեյերը չէ կողքերից ավելանում, հա, ասենք չգիտեմ այդտեղ ոնց պադինգ անում, ասենք ոնց է դառնում հետո այնտեղ այդ այս կերնելի չափը անշուտ այդ քանակը ստացվում է այս մեծ մատրիքսից,
հանեց գերների չափը, գումարեց մեկ, չէ։ Ναι, այդ ստրայդը մեկ է, ցենս մի բան, հա։ Հիմա եթե այդ պադինգը արվում կողքերից, ստացվում է, որ մեծ չափին գումարեց երկու հատ պադինգ, երկու հատ պադինգի չափ օրինակ, հանեց այս փոքր գերների չափը, գումարեց մեկ։ Դեն ստացվում է, այդ պադինգի չափը, այնտեղ գերների չափը պետք է գենտ լինի։ Խի պիտի գենտ լինի, չի հասկացա։ Բան է ձևը, որ գրեք։ Ասա ինչ գրեմ, ասա։ Որ գրեք բանդում։ Ասա գրում եմ։ Բայց մեծ մատրիքսի չափը։ Ասենք ստեղ ունեմ։ Հումարած։ Ասենք այնը, այնի չափին նկար ունեմ, հա, կերները, ասենք, ինչ է, M-ը, M չափի է, հա, հետո։ Հիմա այս N-ից հանած, չէ, N-ին, եթե padding ենք անում, երկու անգամ padding անում, գումարենք, չէ, որտեղ ամեն կողմից արվում։ Ոնց անեմ padding-ը, ասենք, սենց անեմ, թե այս ամբողջ բանով լսնեմ։ Ամբողջ կողմերից։ Ահա, լավ, սաղ կողմերից լսրեցի, ինչքանով լսնենք սաղ կողմերից։ Մի հատիկով, հա, մի պիքսել։ Հա, ասենք մի հատիկ։ Ինչ էր, որ լինի այդ պադինգի չափը։ Լավ, ասենք պադինգը դրեցինք P, հա։ Դե, իմաց չափը, եթե պադինգը դրեցինք P հատ պիքսել ենք ավելացնում, ստացվում է M plus 2P, M plus 2P չափի մատրից, ահա։ Ընդա։ Սյանից հանած կերնելի չափը, գումարած 1, տենց է, չէ, ստացվում բանը ձևը։ Հա, եթե բանը 1 եք դնում սայդը, սենց պիտի որ ստացվի, հետո։ Ու ես padding-ը անելու դեպքում, այսինքն վերջնական կերնելը ստացվում է սկզնական կերնելի չափով, չէ՞։ Այսինքն ինչ ես ուզում ես նենց անենք, որ վերջում same padding-ը լինի, հա, թե։ Ստացվում է սկզնական կերնելի չափով, չէ՞։ Նայ, սկզնական ցախ ինչ M գրեմ, հա, կերնելի չափ։ N-ը։ N-ը չէ՞ ստացվի վերջում։ Դե եթե padding-ը same-ը, հա, N պիտի ստացվի, եթե same-ը padding-ը։ Հա, դե ասում եմ, դե։ Հա։ Same padding-ի դեպքում այնտենց բանաձևով ակնհայտ է դառնում։ Հա։ Այնտեղ P-ի padding-ի դեպքում same padding-ի դեպքում, հա, բայց լավ, ուրեմն նաև ինչ է ասում ժողովուրդ ազգանշը ասում է, եթե ասենք վերցնենք այս N-ն չափի մատրից, հա, հիմա կարևոր չի padding-ը ասենք վերև ներքև ձախաչանենք, թե ասենք երկու հատ վերև, երկու հատ աջանենք, նկարեսին բանաձևն եք ստանալու։ Դիտա ասում ենք same padding լինի, հա։ Same padding-ը ասելով ինչ ենք ասում, նշանակում է N անգամ N-ը, հա, N անգամ N չափի նկար, այսպես պետք է նենց padding անեմ, որ իդաբրա M անգամ M convolution անելու, ես գամ վերջում ստանամ N անգամ N չափի նկար։ Հա, իսկ ստերեց որ այս MM-ը օգտագործեմ, ստանամ N անգամ N չափի նկար։ Մենք հենց P-ն-ը, հա, այդ padding-ի size-ը։ Թե P-ն-ը padding-ի size-ը, հա, ասենք P-ով բան եմ անելու, P-ով padding ենք անելու, ասենք, չգիտեմ, P վերևից, P ներքևից, հա, ասենք P ձախից, P աջից։ Դա նշանակում է, որ այս ոնց որ սաղ տեղից ասենք padding-ը արեցինք, դա նշանակում է, որ այս ընդհանուր մեր մատրիցի չափը դառնելու է, ասենք, sense մի բան, հա, M plus 2P, M plus 2P։ Sense մի բան։ Եթե ստացվում է M plus 2P, M plus 2P, հիմա եթե հաշվեք բանը, այս թազա նկարը թե ինչքան պետք է ստացվի, եթե զուտ բռնեք բանը ձեով հաշվեք, սայդը մեկի դեպքում, հա։ Սայդը մեկի դեպքում ստանալու եք sense մի բան, M plus 2P minus M plus 1, ու եթե ուզում եք սա լինի հավասար N-ի, հա, այսքան թազա չափը լինի հավասար N-ի, այսանք կկրճատվին ու կմնա M-ը հավասար 2P plus 1, հա, ձեր կերնելի չափը պետք է լինի բան, պետք է լինի կենտ պարտադիր։ Բայց այդտեղ կոնկրետ այս դեպքում, հա, եթե ուզում ենք սաղ կողմերից padding անենք, հիմա կարող են նկարը էսա, հա, ես մի հատ ասենք մի հատ տեղից եմ ավելացնում, ինչ որ մի հատ էս տեղից եմ ավելացնում, հա, էս տեղից եմ ավելացնում, ոչ թե 4 կողմից, հա, օրինակ։ Ուստեղ այդ դեպքում այս երկու պեն չի առաջանա, այս բանը սխալ կլինի, հա, ինչ որ մենք ասում ենք։ Ու մատել valid padding կա, հա, valid padding-ն է, որ ասում ենք, չէ, թող ինչ ուզում ալինի, հա, ասենք ես ուզում չափը փոքրանալ, չեմ ուզում same լինի։ Մեծ valid padding-ի դեպքում էլ, բայց այնպես չէ, որ այնպես զույգը լավ է օգտագործել, էլի, այսինքն հա, այսինքն ինչ-որ տեղը, ինչ-որ այնպես բանաձևային հիմնավորումներ կան, բայց իմաստը որն է, իմաստը ինչ-որ այնպես ուրիշ է, էլի, այս կենտրոն հասկացողության իմաստն է, էլի, այսինքն որ օրենքի վերաբերող կարամ հարց տա։ Ահա, ահա։ Մենք padding-ը
չպտի վերջում ավելացնենք, այսինքն կերնելը օգտագործենք մեր նկարի վրա, թազանգար ստանանք իր վրա padding անում։ Չէ, տենց չի։ Դա չի տանում։ Չէ, padding-ը անում ենք convolution-ից առաջ, այսինքն նենց էս pad անում ի սկզբանե, որ անես convolution ու ստացվի, բան, հա, ստացվի cause-ը շապի նկար, որտեղ եթե cause-ը ձևով անես, այդ կնշանակի, որ արդեն ստացած ինֆորմացիայի վրա ինչ որ տենց բան, էլի ոչ ոչ պետքական ինֆորմացիա է ավելացնում, զրոներ է էլի ավելացնում, ու տենց շարունակում է էլի, այսինքն հենց սկզբից զրոները ավելացնում, որ բրենդ convolution էլի։ Լավ, հիմա նայեք, այստեղ այս scansion-ը ուրեմն ինչից է կախված, էլի, ասենք այսինքն էսի ինչից է ստացվել, էլի, այս մատ pixel-ը ինչից է ստացվել։ Ստացվել է, որ դրել ենք այդտեղ, հա, դրել ենք այս միտեղ, ու այս սաղ բազմակի գումարել ենք, ստացվել է էսի, հա, հետո հաջորդը ինչ է ստացվել, հաջորդը ոնց որ բանն է, հա, այս մեկն է, որ դրվել է այդտեղ, հա, այս մեր կերնելը, ու սաղ բազմակի իրար վրա ստացվել է ստեղի թիվը։ Հիմա այ ամեն մի հատ ստեղի թիվը, հա, ամեն մի հատ այս ստեղի բանը ոնց որ կոմպյուտեր ասած, հա, այդ նորայլի ասած փոխմիաժեք համապատասխանության մեջ ոնց որ մտցնենք այստեղի այս բանի հետ, հա, այստեղի այս պիքսելի հետ, այսինքն այս դնենք սրա մեջ, հա, այս դնենք սրա մեջ, այս հաջորդը դնենք ստեղ, հա, ինչ որ այնպես փոխմիաժեք համապատասխանության նման մի բան է գալիս, էլի, ու ինչով է այսի լավ, ոնց որ լավը այն է, ոնց որ նայեք, օրինակ այստեղի ինֆորմացիան, ոնց որ նայում եք, թե ոնց որ նայեք, ոնց որ convolution-ը ոնց ինչ որ վերաիմաստավոր եք, հա, վերաիմաստավոր եք sense, որ ասեք ուզում եմ նայեմ, թե այս կետի շրջակայքում ինչա կատարվում, հա, այսինքն վերաիմաստավորում ենք այնպես, ուզում եմ այս կետի, մի հատ կետի շրջակայքի output-ը ստանամ, հա, մի հատ կետի շրջակայքի ինֆորմացիան ստանամ, ասենք տենց վերաիմաստավորենք իրան, հա, այսինքն որ ուզում եմ ստանամ, թե այս կետի շրջակայքում ինչա կատարվում, այս կետի շրջակայքում թե ինչա կատարվում, հա, դա չթալես այդ ուրիշ մի հատ ձախ, մի հատ վերև, մի հատ աջ, մի հատ ներքև, հա, օրինակ ամենաքիչը այդ է, հիմա ստեղից ոնց ստեղ այդ ինֆորմացիան մշակում ենք, գալիս է ստացվում է ստեղի թիվը։ Հետո հաջորդը, հա, հաջորդը ասում ենք հիմա սպանը, փոխարտենք ստեղի ինֆորմացիան մշակենք, հա, ստեղի այդ բանը մշակենք գաստեղ։ Հիմա ինչի վրա բնում ասրան, օրինակ քիչ ենք ասում այս սրա ինֆորմացիան վերամշակենք։ Քիչ ենք ասում սրա շրջակայքը նայենք։ Այս սրա շրջակայքը նայել, հետո ուզում եք այս անկյունների շրջակայքը նայել, այդ տեղից է գալիս padding հասկացողությունը, հա։ Ուրեմն padding ասածը ոնց որ տենց այդ same padding-ի ինչա նշանակում, հա, ասենք հա տուփը դնենք նույն չաթի նկար ստանանք, հա, ոնց որ տենց չի, էլի։ Այսինքն same padding գաղափարը նկարս են այնպես, որ ես ուզում եմ նաև, հա, տենց կոպիտ ասած, հա, նաև ես անկյունների բաները, անկյունների շրջակայքը թե ինչա կատարվում։ Իսկ սա շրջակայքը ո՞րն է։ Սա շրջակայքը է, սա, սա, սա ու սա։ Մենք ոնց ստեղից պես բարձրանում դրա, ոչի բան չկա, ոչի բան չկա, ոչի բան չկա, զրոն է, հա։ Ահա։ Ես ոնց էլ լսնա որ կարողանամ հասկանամ թե սրա շրջակայքում ինչա կատարվում։ Այսքան ոնց որ նույննա հասկանաս, որ ես նկարի, այսքան ես convolution ասվածը, հա, որ տենց վերաիմաստավորենք, դա ենա գալիս, որ ասենք ամեն նկարի մի հատ պիքսելի շրջակայքում, հա, մեկ side-ով padding-ի մասին է խոսքը։ Ամեն հատ պիքսելի շրջակայքում ես հասկանամ թե ինչա կատարվում։ Հետո այս պիքսելի շրջակայքում հասկանամ ինչա կատարվում, հաջորդ պիքսելի շրջակայքում կանեմ հասկանամ ինչա կատարվում։ Իսկ որ ասում ենք side-ը հավասար լինի 2-ի, դա նշանակում է, որ ես չեմ ուզում բան, էլի, սաղ պիքսելների շրջակայքում հասկանամ, թե ինչա կատարվում։ Դա նշանակում է, ես մեկ ու մեջ եմ ուզում հասկանամ, թե ինչա կատարվում, հա, ուզում հասկանամ, թե ես ինչ դեր ունի ստեղ, ես ինչ դեր ունի ստեղ, ես ասում եմ, այ այտենց եմ ուզում հասկանամ։ Այսքան ոնց որ ես բան ասածը, ես կենտ բանը, հա, նենց չի գալիս, էլի, որ սենց այդ կենտ ասածը չի գալիս նայենց, որ հա, դուպը ասենք, չգիտեմ, նենց անենք, ինչ որ համար չափի բան ստանանք եւ այլն, հա, ուղղակի իմաստային, հա, ես սկզբանից ինձ ենք մտածում, որ ուզում ես նկարը այդ 2 դեմ ասում ուզում ապահովեմ, իսկ 2 դեմ ասում նշանակում ասենք այս պիքսելի կողքերը ինչա կատարվում, հա, որը հասկացողությունը որ չկա, երբ որ սովորական սաղ սարքում ենք միտող, որ մտցնում ենք dense layer-ների մեջ, ուզում հասկանամ թե սրա շրջակայքում ինչա կատարվում, այս սրա շրջակայքում ինչա կատարվում, իսկ ինչ որ կետի շրջակայքը, հա, դա արդեն գալիս է բան, կենց թվով է գալիս արդեն, հա, ավտոմատ։ Ուրիշ բան է դա, թե դուք ինչ չափի շրջակայք կընտրեք, հա, եթե դու կվերցնեք, ես ուզում եմ մեծ իր շրջակայքը նայեմ, թե փոքր մասն եմ ուզում նայեմ, հա, որ ուզում եք փոքր մասը նայեք, եթե ամենափոքր շրջակայքը իր էս, իդեք չափսն է, իսկ որ ուզում եք մի հատ շրջակայք վերև նայեք, նշանակում է ինչ աշխատում մի հատ շրջակայք վերև, այսինքն այս սրանից ուզում եմ երկու հատ տող ներքևի շնեմ, ուզում եմ այսպես երկու հատ տող եսքում գամ, երկու հատ տող եսքում, երկու հատ տող եսքում, այսինքն այդ կետի շրջակայքում ուզում ենք հասկանալ ինչա կատարվում։ Կենտ convolution-ի իմաստը այդ է, որ կենտ չափը վարվում, հա, ավելի տենց է իմաստավորվում, հա, ու
Ու ես օրինակ բանի չեմ հանդիպել ընդհանրապես տենց հոդված, հա, մեկ երկու տենց հոդված ա, ոնց որ զույգ չափի convolution-ը եղել հատուկ նպատակներով, հա, որտեղ գրված ա այդ նպատակները թեղի ենք տենց օգտագործում, բայց հիմնականը էս է, հա, հիմնականը էս է։ Դա կարամ հարցնեմ։ Ահա։ Ինչ որ էս բացատրությունը ծեր շատ ինտուիտիվ է, էլի։ Շատ ինտուիտիվ է, իհարկե։ Ահա։ Այսինքն ինչը չի ապացուցում, որ զուտ տեխնիկապես, որ մենք իսկականից ինչ-որ network կրենք, բան անենք, որ մենք մեր convolution-ի կերնելը կենտրոնենք, ինքը հաստատ ավելի լավ կաշխատի։ Ոչ մի տենց ապացույց չկա, ինչպես տեսել եք, այսքան ժամանակ մենք շատ քիչ դեպքեր ա եղել, հա, deep learning-ի ժամանակ, որ ասել ենք, որ sense դնենք, հաստատ ավելի լավ կաշխատի, քան նենց դնենք։ Այսքան deep learning առարկան, հա, այսպես ինքը ավելի շատ empiric մի բան է, հա, քան object intuitive մի հատ բան է, քան այսպես մաթեմատիկական, էլի, ու հենց այդ է, էլի, որ դիքը մարկած, այդ հենց կամ դուր ա գալիս, կամ դուր չի գալիս, հա, նայած ինչ մասնագիտության տեր մարդ։ Դե հա, պրոստո ստեղ ոնց որ այդ ինտուիցիան մի քիչ շատ շատ էր։ Նորմալ է, նորմալ է, նորմալ է։ Հենց այսպես է ինտուիցիան, հենց ինտուիցիան էսա, որ تنس Google-ն էքսես տարբեր տեղեր կարդաք, հա, հենց ինքը սա տեղերը հենց էսա գրված, հա, որ կետի շրջակայք հասկացողություն, կետի շրջակայք հասկացողություն գոյություն ունի, էլի։ Պիքսելի շրջակայք, նայենք թե պիքսելի շրջակայքը ինչա կատարում։ Ու ես չեմ ասում, որ ասենք վերցնեք VGG-ին սա բաները դնեք 4 անգամ 4 convolution բաթա ստացվելու։ Այս բան չեմ ասում, էլի։ Զուտ կարող է ինչ-որ այդ same padding-ի պահերը, հա, օրինակ ստեղ այդ ազգանշը, որ ասեց, օրինակ կարող է same padding-ի պահերը ինչ-որ 4 անգամ 4-ով ինչ-որ դեպքում չկարողanak ստանաք։ Այդ պետք է ինչ-որ հատուկ ձև padding անեք, բայց ես մեկը սա հինող է, էլի, կարաք VGG-ի ատիվ 4 անգամ 4 convolution-ով ցանց հավաքի։ Լավ, մերսի։ Լավ։ Շատ խոսացինք մի քիչ, հիմա լավ, անցնենք շատ կարևոր բանի, գաղափարի, որը կոչվում է receptive field։ Ուրեմն receptive field-ը ինչ է, ժողով, ինքը ինչ-որ այսա կփորձենք ինչ-որ ձևով տենց ֆորմալ սահմանենք, հա, թե ինչ է ինքը այս ներկայացնում, բայց ինքը հիմնականում ինչ-որ նշանակում է ցանցի տեսողություն, հա, convolutional ցանցի receptive field, ինչ-որ իրա տեսողությունն է, էլի, փորձում ինչ-որ ձևով սահմանենք, հա, թե ինչ կհասկանանք այդ ցանցի ինչ-որ layer-ների տեսողություն ասելով։ Մենք ենթադրենք, թե ինչ-որ convolutional network ունենք, հա, F0, F-նեք տենց F-տի layer-ներով, ու F0-ն այդ input layer-ն է, հա, այս F10-ն էլ այդ output layer-ն է, այսքան F0-ն այդ նկարն է, ինչը որ դուք տալիս եք, F10-ը վերջում բանն է, հա, ասենք 1000 հատված այդ սոֆտնացնա, որը որ վերջում։ Հիմա sense-ը մենք սահմանում, հա, այսպես այդ F կա, նեմա ենթադրենք sense-ն է, երկու հատ բան վերցնենք, layer վերցնենք, կա երրորդ layer ու M-երրորդ layer, հա, ու M-ը փոքր է կայից։ Հիմա F կա layer-ի receptive field, FM layer-ի նկատմամբ, ասեն իրենց ավելի հետ layer-ի նկատմամբ, M-ը գայս փոքր է։ Այդ ասելով կհասկանանք, այդ FM-ի միջի, այդ ավելի հետի միջի n maximal region-ը, հա, n maximal-ը տարածքը, որի բոլոր էլեմենտները օգտագործվում են, որպեսզի այդ FK-ի pixel-ները սարքվեն։ Կամ FK-ն feature map-ը, հա, այդ FK-ի feature map-ի pixel-ները սարքվեն։ Այսինքն այդ մաթեմատիկորեն, հա, մաթեմատիկորեն FK-ն FK-ի feature FK-ի feature map-երը FK-ի feature map-ը, ասենք, առաջին pixel-ը մաթեմատիկորեն FM-ի feature map-ի pixel-ների որ մասը կազմված։ Այսինքն, այդ որ մասն է, որ օգտագործվում է, որպեսզի ստացվի բանը, հա, այդ FK-ի առաջին pixel-ը։ Մենք եկեք փորձենք բան անենք, հա, այսպես գծելով հասկանանք դա ինչա նշանակում, հա, այդ նախադասությունները, որ ասցինք։ Ասենք առաջին layer-ն է, առաջին layer-ն է, ասենք մտել է, հա, այդ convolutional layer-ների մեջ է մտել։ Ու ուզում ենք, ասենք, հաշվենք, հա, եթե F0-ն է, եթե F1-ն է, F1-ի receptive field-ը F0-ի նկատմամբ, F1-ը եղել է 3 անգամ 3 convolution-ը արվել, հա, որ մտել ստացենք, այս բանը։ Ստեղ գրեմ, հա, 3 անգամ 3 convolution-ը ստացել է, սա output-ն է հելել։ Հիմա 3 անգամ 3 convolution-ը որ դրել ենք, հիմա ասենք այս նկարը, հա, եթե 6 անգամ 6-ներ, հա, հավարա որ 3 անգամ 3 convolution-ը անում, ստանում ենք 4 անգամ 4 նկար։ Հիմա ես կասեք, այս 4 անգամ 4 նկարը այս առաջին pixel-ը, որ առաջին pixel-ը կա։ Այս 6 անգամ 6-ի որ մասից է բանաձևորեն կախված։ 9 pixel-ը, այսպես 25%-ը։ Ահա, այսքան ստեղ էս 9 pixel-ից, հա, այս մասից է, հա, ինքը էս լավ սխալ գծեցի, հա, կեսը պետք է գծեի, այսպես մի բան, հա։ Իսկ այս վայնց է, հա,
շատ պիքսելից է ինքը ինֆորմացիա ստացել, այսինքն այնքան շատ պիքսելից է պիքսելի ինֆորմացիա օգտագործելով այն որ երկրացում արել է։ Այսինքն այս ամենավերջի layer-ը, հա, ասենք որ 1000 հատված, ասենք չգիտեմ, այս սենսորն էր։ Չհասկացա, մալիս։ Էֆդենվորն էր։ Էֆդեն վերջի layer-ն էր, հա, ասենք simulation network-ը, ասենք վերջին layer-ն։ Հա, հա։ Այսինքն վերջի layer-ը, որ եկել է, վերջի feature map-երը, որ ստացվել է, այն բարակ, որ sense բարակ ինչ-որ մի բան ստացվել է, այդ բարակի, ասենք, այս ամենած pixel, այստեղ ինչքան այդտեղ շատ տեսած լինի, հա, ինչքան նկարից շատ ինֆորմացիա տեսած լինի, այնքան բնականաբար ավելի լավ, չէ՞։ Ամեն մի pixel-ը ինչքան շատ մաս տեսած լինի, այնքան ինքը ավելի շատ բան կարա, ոնց որ հասկացած լինի, հա, շատ շատ բան կարա հասկացած լինի, բայց դա այդքան էլ տենց 100%-ով չի, հա, եթե շատը տեսի, ապա всё լավ է։ Որտեվ կարանք տենց արհեստական սահքենք, որ շատը լինի, բայց այդքան էլ լավ չլինի։ Այսինքն այդտեղ sense ուրեմն նայեք, ցանցի receptive field ասվածը, հա, ժո, ցանցի receptive field ասվածը կոչվում է իր վերջ այդ convolutional layer-ի բանը, այդ convolutional layer-ի receptive field-ը, ամենաս այդ նկարի նկատմամբ, այսինքն այդ input layer-ի նկատմամբ։ Այս կոչվում է ցանցի receptive field։ Ուր Google-ն անեք, հա, այնտեղ կտնաք, թե այս պատմության ընթացքում ոնց է այդ իմ ասած այդ VGG բան եւ այլն իրանց receptive field-երը փոխվել։ Ու ինչքան մարդիկ թազան նյուրոնային ցանցեն սակում convolutional, այդքան receptive field-երը մեծանում է։ Այսքան սա իրանք դենց են սակում իրանց ցանցերը, որ receptive field-երը մեծանա։ Կամ ուրիշ բան, էլի։ Հիմա նայեք, օրինակ շատ հասարակ ոնց կարանք անենք, որ այդտեղ receptive field-ը մեծանա։ Ամենաառաջին բանը, որ կարանք անենք, որն է։ Կերների չափը։ Օրինակ կերների չափերը մեծացնենք, այսինքն 3 անգամ 3-ն է, որ սակենք 5 անգամ 5, հա։ Տեսակ ինքն հիմնականում այնտեղ բարձա բաների չափերը կմեծանա, հա, այդ receptive field-ը կմեծանա, բայց որ 5 անգամ 5 սարքենք, այնտեղ ինչ trade-off-ը առաջանում, էլի, ինչն է ասենք վատանում 5 անգամ 5 սարքելուց։ Ոնց որ արդեն փոքր տեղամասեր չի նայում, էլի, ինքը։ Դե հա, փոքր տեղամասեր չի նայում, բայց այդ վատա որ չի նայում, դու չի նայում։ Դե ոնց որ կարողա չկանա, էլի, հասկանա թե օրինակ շան աչքը որտեղ, էլի։ Չէ, մենք ինքը աշակ կքցի, չէ՞, 5 անգամ 5 վանդակի մեջ կքցի այդ աչքը, 5 անգամ 5 վանդակով փորձի տենց մի բան հասկանա, էլի։ Այդ կամ էլ տենց հստակ չէ, էլի։ Հիմա ուղղակի զուտ վեյթերի քանակը շատանա, չէ՞, ժողովուրդ, որ 5 անգամ 5 սարքենք։ Ուք մի մոռացեք խորության մասին, հա, որ ամենտեղ նաև խորություն կա, այս ճերունները խորություն են ու վեյթերը ըստ խորության շատանում են, հա։ Այսինքն, եթե զուտ 3 անգամ 3-ը մենք սարքենք 5 անգամ 5, հա, կամ սարքենք 10-11 անգամ 11, հա, օրինակ այդ ճերունի չափերը, վեյթերի քանակը կմեծանա։ Այսինքն վեյթերի քանակը մեծացնելու հաշվին մենք հստակ կարանք մեծացնենք բանը՝ receptive field-ը։ Բայց դրա համար ինչ որ research-ի ուղղություններ է բացվում։ Արդյոք մենք կարանք նենց անենք, որ հենց վեյթերի քանակը մնա նույնը, բայց receptive field-ը մեծանա։ Կարանք նենց անենք, որ receptive field-ը չփոխվի, բայց վեյթերի քանակը փոքրացնենք։ Մենք կարանք նենց բաներ անենք, թե չէ։ Հիմա ես մի բան ասնեմ։ Իսկ չհասկացա, որ ասում եք, որ ցանցի receptive field-ը դա չհասկացա, ի՞նչ նշանակում։ Ցանցը եթե վերջում ոնց որ վերջում եթե dense neural network ենք դնում, ինքը ոնց որ սաղ pixel-երը նայել է։ Դրա համար ասացինք sense, ցանցի վերջին convolutional layer-ը ասացինք։ Այդ նախաձեռնությունը ասաց։ Ցանցի վերջին convolutional layer-ն ենք նայում, այդ վերջի բանը, ոչ թե flat անելը, հա։ Այդ ցանցի վերջին convolutional layer-ը որ ստացվեց, իր receptive field-ն ենք նայում, նկարը նկատնում ենք սկզբան։ Լավ։ Հիմա sense մի հատ հարց։ Օրինակ, ոնց կարաք ստեղ հենց այս գծածի վրա, հա, նենց անեք, որ weight-երի քանակը չմեծանա, բայց receptive field-ը մեծանա։ Stride-ով։ Ահա, stride-ով, այսինքն ի՞նչ անենք, օրինակ։ Ընդհանրենք մենակ այս առաջինը մեծացնում ենք, այսինքն մենակ այս առաջինը որ կա, այս 3 անգամ 3-ի սթրայդը սարքում ենք 2։ Այդ դեպքում F1-ի receptive field-ը նախ F0-ի նկատմամբ ինչա լինում, չլսեցի արդեն։ Էլի նույնն է։ Էլի նույնն է, չէ՞, մենք 3 անգամ 3 կամ 9-ն է, հա, լինում։ Ահա, լավ, բայց այս F1-ը F0-ի նկատմամբ ինչ կլինի, այստեղ ասենք սթրայդը 1 է, հենց այդտեղ կապչունը։ 7 անգամ 7 կլինի։ Խի, 7 անգամ 7 կլինի։ Երեք անգամ 3-ները ոնց որ երկու քայլով պետք է դնենք։ Այսքան էլ։ Այնտեղ 1-1 էին դնում, հիմա 2-2-ս են գնալու, ասենք ասենք։
2 անգամ 2 քայլ գնում ա, նոմ ա 4, 4 պլյուս 3. Ուզում եք 3 անգամ 3 ենք գնում, այս պիքսելն ենք ստանում, հա, հետո արդեն 2 քայլ ենք գնում, այս էս ենք գնում, հա, ստեղ սենց գծեմ, հա, սկզբում էս 3-ինք, հա, հետո սկզբում էս 3-ինք, ստեղ էս, հա, հետո մի հատ ենք առաջ գնալու, մի հատ ստեղ ենք դնելու, հա, մի դեպքում էս 10-ից, մի դեպքում էս, ես կնես 3-ը 2 անգամ 2 քայլով առաջ գնաց, ստեղ հասանք մինչև 7. Ու նույնը այս երեքը, 2 անգամ, 2 քայլով պետք է իշտի ներքև։ Նույնը ստեղ ենք ստանալի 7։ Եթե դեպքը կդառնա 7 անգամ 7։ Իսկ ստեղ ինչն է օրինակ կորում, կոնկրետ այս դեպքում, օրինակ, բայց է տենցա միշտ սրայդը մեծացնենք, էլ է խենք տենցա։ Ենք կենտրոնի գաղափարը արդեն։ Այսինքն ինչ-որ մեծ պիքսելներ կան, որոնց շրջակայքը մենք հաշվի չենք առնում ուղակի, հա, առաջ գնալուց։ Ինչ-որ տենց պիքսելներ են առաջանում։ Իսկը ինչ-որ պատերներ կարող է հաշվի չառնվեն, կարող է ինչ-որ դեպքում նենց լինի, որ լավ էլ հաշվի առնում։ Ու էս մեկի չապերն է փոքրանում ես արդեն։ Ինչերի չապերն է փոքրանում։ Էս մեկի, այդ 8 անգամ 8-ը, եթե 8 անգամ 8-ը դառնա։ Այս 8 անգամ 8-ն է արդեն փոքրանում է, հա, սա չապերը արդեն փոքրանում է, այստեղ նաև ինչ է դրա ցուցում, 10 անգամ 10-ը դրա, հա, ուշում չապերը կփոքրանա, հա, եթե 6 անգամ 6 կան ինչ կդառնա։ Լավ, հիմա էսի միձը, հա, էսի միձը, որ բաները փոքրացնենք։ Լավ, սա մասին ասացինք, հա, որ receptive field-ը բանն է, հա, այդ ցանցի կոպտածը ալոթիպ ասում էլի։ Ահա։ Այդտեղ այդ receptive field-ը ասածը որ կա։ Ոնց որ այդ ոնց որ ինքը այդ եզրերին ավելի քիչ է նայում, քանի թե բանը, չէ, կենտրոնի պիքսելներին ավելի շատ։ Ոնց որ լավ չհասկացա։ Որ այդ բանը նայում ենք, ասենք հենց այս օրինակի համար, այս վերջի երրորդ լեյերի այդ մի պիքսելը ստանալուց, ոնց որ այն եզրերի պիքսելներին ավելի քիչ ենք նայում, քան մյուսներին, մեծ թրայդ անելուց դա էլ է, չէ՞, փոխվում։ Օրինակ, այդ արդեն երկրորդ, ոնց որ այդ երկրորդ տողերին էլ է, էլի, սկսում ավելի քիչ նայել, քան դրանից առաջ էր։ Երկրորդ տողը ասած որնա, այսինքն հիմա ասում եք այդտեղի երկրորդ տողը։ Լեյեր 1-ի երկրորդ տողին ի՞նչն է սկսում ավելի քիչնել։ Հա, հա, ավելի քիչ է սկսում նայել, բայց իրենց օգտագործում է, էլի մեկը։ Այսինքն խոսքը այնա, որ մաթեմատիկորեն ինքը պիքսելը օգտագործում է, թե չէ։ Հա, այնտեղ ասենք մի դեպքում 2 անգամ օգտագործել, մի դեպքում 1 անգամ։ Ասենք տենց է լինելու, բայց հարցն է, որ ինքը receptive field-ը ասած այնա, ինքը օգտագործում է, թե չէ, հա, ինքը չի ասում, քանի անգամ է պիքսելը օգտագործում։ Իրականում receptive field-ի սահմանը մեջ կապ չունի իհարկե, բայց վերջում այդ նեյրոնային ցանցի որակի վրա ինքը կարա կապ ունենա, էլի։ Քան դրա համար ենք ասում, որ receptive field-ը որ շատ մեծ է, բայց հենց չի նշանակում, որ լավ է, հա։ Այդ receptive field-ը կարա մեծնի, բայց ինչ որ քո ասած ձևով, ասենք ինչ որ պիքսելներ ինքը մի անգամ հաշվի առնեն, ոչ թե օրինակ շատ անգամ, էլի։ Հա, լավ, բարձր, մերսի։ Լավ։ Հիմա նայեք, այս receptive field-ը, այս field-ը մեր բանն է, հա, մեր նույն գծածն է, այսի, որ արել ենք, հա, ասենք 5 անգամ 5 նկարի վրա, 2 անգամ 3 անգամ 3 չափի convolution-ն է արվում։ Ինչպես էս կանաչը, հա, ստեղի, ստացվել է այս 3 անգամ 3 կանաչից, այս դեղինն է, ստացվել է այս 3 անգամ 3 բանից, հա, դեղինց։ Ու այս 3 անգամ 3 դեղինն է, ստացվել է ամբողջ 5 անգամ 5 նկարից։ Հա, ստեղ ավելի բանով, հա, զուտ երկաչափորեն լավ նկարած է, մեր ասած։ Ես մի հատ հարցնեմ, որ բան անենք, այս հատ փոխարեն մի հատ 5 անգամ 5 բան դնենք, կեռնը դնենք, ի՞նչ էֆեկտ կարա ունենա։ Ահա, հիմա հաջորդ հարցը, հաջորդը հենց այդ է ալնելու, ուրեմն նայեք, ուրեմն այստեղ այս բան արած, այս receptive field-ը ասվածը, ոնց որ հենց այդ էլի, որ մենք փորձում ենք հար receptive field-ը մեծացնենք, կամ ասենք թողենք նույնը վեյթերի կանակը կչացնելով։ Հիմա ինձ կասեք, ես 5 անգամ 5 չափի բանը, նաեք 5 անգամ 5 չափի եթե կերնելը վերցնենք, հա, այս պիտակ նկարաբակի դառնանք, այնտեղ 25-ը թիվա չէ լինելու։ Իսկ որ 2 անգամ 3 անգամ 3 անենք, քանի հատ թիվա լինելու։ Քանի հատ weight ենք ունենալու։ Դեպքում 18, դեպքում 25։ Ահա, այսինքն մի դեպքում 18 ալնելու, հա, դեպքում 3 անգամ 3 convolution անելու դեպքում ունենալու 18, հա, իսկ մի հատ 5 անգամ 5 անելու դեպքում ունենալու ինքը, բա, 25։ Այսինքն weight-երի քանակը 5 անգամ 5-ի դեպքում ավելի շատ է լինում, քան բանի դեպքում։ Քան 2-3 անգամ 3-ի դեպքում։ Ու չհաշվացել ընդ է խորություն, հա, կարող է ինչ որ ես միշտ կան խորություն դինի։ Այսինքն իրենք հիմնական տարբերությունը receptive field-ի առումով է դա։ Ու հենց inception V3-ի մեջ, հա,
inception վ3 հոդվածի մեջ, հենց ինքը ամենակարևոր բանը, հա, ինքը ոնց որ մտնում է բան, հա, ինչ որ այդտեղ գրածել է, convolution factorization բանը մտնում, գաղափար, որ ասենք ինչ որ մի հատ convolution-ը վերցրի, սկսի factorize-ը, հա, այսինքն բաժանել երկու մասի convolution-ը։ Այսինքն վերցնենք convolution-ը, մի հատ convolution կերնելը, բաժանենք երկու հատ convolution կերնելի, ու նենց այդ բաժանումը կատարենք, որ վեկտորի քանակը փոքրանա, բայց receptive field-ը չփոխվի։ Ես մի հատ էս բանը մտածեմ, որ բանը ենք, մի հատ մեկ անգամ 5 convolution անենք, հաջորդին էլ 5 անգամ մեկ convolution անենք։ Հա, կարող եք հոդվածը, կարող եք հասցնել էս հոդվածը։ Չէ, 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 հենց նոր մտածեցի։ Հա, ոնց որ հենց դրա մասն ենք խոսում, էլ inception վերելքը հենց այդ է, հա, այսինքն inception վերելքը ինչ ասում, ժողովուրդ, ինքը երկու հատ բան ունի, երկու հատ հիմնական գաղափարը, հա, այն է, որ ինքը վերցնեց inception V1-ի արխիտեկտուրան, հա, ընդք չէ, էլի ինչ որ դուքներ արա, բայց հիմնական գաղափարը, հա, որը մենք պետք է այս հոդվածից քաղենք, դիտի որնա Inception V1-ի արխիտեկտուրան ավերծվա, այդ Inception V1-ի արխիտեկտուրան, Inception V1-ի արխիտեկտուրան մի տեսակ նենց է փոփոխած, հա, որ վեյթերի քանակը, որ ինչ որ բլոկ, այսինքն բլոկի մեջ, մի բլոկի մեջ վեյթերի քանակը քչանա, հա, բայց իրա receptive field-ը մեծանա, չէ, մի օրը receptive field-ը չփոխվի, հա, receptive field-ը չփոխվի, բայց վեյթերի քանակը փոքրանա, բանի մեջ, մի հատիկ բլոկի մեջ։ Հիմա դրա համար ինքը ինչ է առաջարկում, առաջարկում է երկու հատ բան, հա, առաջինը որ 5 անգամ 5 convolutional layer-ները փոխենք 2 հատ 3 անգամ 3-ով, որտեղ որ անենք 5 անգամ 5, սա փոխենք դրանք 2 հատ 3 անգամ 3։ Ու հաջորդ քայլը, հա, որ n անգամ n chart-ի convolution-ները ինչ որտեղ է, փոխենք sense, դնենք n անգամ 1, հետո 1 անգամ n չափի n չափի, այսինքն այդ n անգամ 1-ով convolution ենք, դու 1 անգամ n-ով։ Հիմա կտնենք թե ինչով է փոխվում, եկեք ֆիքսենք, որ այս առաջի դեպքն է, որտեղ մենք convolution-ը չենք անում, բան, հա, քառակուսի։ Այստեղ ուղղանկյունով convolution ենք անում։ Ես հարցն եմ, հիմա ինքը երկու, ոնց որ բոլոր convolution-ի վրա կամ n-ակ իրարը կարող են, թե դրանց խառնուրդ է։ Դրանց խառնուրդ է, դրանց խառնուրդ է։ Որ հոդվածը բացես կարդաց, այնտեղ սաղ բլոկները ներկայացրած, հա, թե որտեղ ինչա բանանում։ Ասում եմ այդ հարցը, էլի։ Ահա։ Ըստ է մենք մի որը 5 անգամ 5-ը փոխենք 2 հատ 3 անգամ 3։ Ահա։ Այդ դեպքում մեր գործողությունների քանակը ապելի կշատանա, չէ՞, որ ոնց որ վեյթերը կփոքրանա, դա իբեցելը չի նշանակում, թե որ դա գործողությունների քանակը էլի փոքրանա։ Վեյթերը փոքրածը դա հետ չի նշանակում, հա, որ գործողությունների քանակը փոքրանա։ Նախ պետք է մենք լոգոթեն հաշվել գործողությունների քանակը լավ արտեսանել, պետք է փոքրուն հաշվել գործողությունների քանակը։ Որ կարող է ձեր չտա, չէ՞, զուտ։ Արագագործության առումով, այնտեղ արագագործության առումով կարող է ձեր չտա, ինչքան շատ ունի կոքա լեյերները, այնքան քո արագագործությունը քչանալու է ալբոմը, էլի։ Ինչքան քո լեյերները շատ լինեն, այնքան քչանալու է։ Կարող է այդ արագագործության առումով ձեր չտա, կարող է եւ ձեր տա, էլի, այսինքն պետք է ոնց որ այդ տվյալ քեյսից է կախված, էլի, այդ դեպքից է կախված։ Բարձր։ Իսկ եթե բան անենք, այդ մեկ անգամ մեկերը դնենք, որ զուտ վեյթերի քանակը քչացնենք, այսինքն մենք մեր reception field-ը նույնը կունենանք, բայց այդ խորության հաշվին բան կանենք, քչացնենք։ Մենք նորից ասա, նորից ասա ինչ անենք, չլսես ես քիչ։ Մեկ անգամ մեկ բան դնենք, kernel դնենք, ըհը, որ հետո մեկ անգամ մեկ դնենք, հետո ասենք 5 անգամ 5 կամ 3 անգամ 3, որ բան, մեր reception field-ը իտավը նույնը կլինի, բայց վեյթերի քանակը այդ խորության հաշվին քչանա։ Բայց հենց բանը inception V1-ում հենց այդ էր, չէ՞, անում ասած գուզում 1 անգամ 1 convolution դնենք, նոր 5 անգամ 5։ Հիմա ինքը ասում արի հենց անեմ։ Ոչ թե դնեմ գուզում 1 անգամ 1, հետո 5 անգամ 5։ Հələ գնեմ 1 անգամ 1, հետո 3 անգամ 3, 3 անգամ 3, հա։ Ու 1 անգամ 1, 3 անգամ 3-ի փոխանցում դնեմ հենց 1 անգամ 1, 3 անգամ 1 ու 1 անգամ 3։ Այդ նկարը կա, էլի, եկեք անկած նկարն այնք էլ չգծեմ, եթե ճիշտ եմ հիշում, այդ նկարը դա։ Մի հատ չհասկացա, inception-ի վախտ իր իջեր field-ը ինչ է, մի հատ եկա ասեցի դառնա։ Այսինքն inception-ի վախտ ինչ է, չէ՞։ Է, այդ տերմինը անում, որ նոր սովորացինք անում, չէ՞, field-ը։ Reception field։ Ահա։ Inception-ի վախտ, field reception-ը ոնց են հաշվում։ Այսինքն բարբեր կերնելն են իրարանում։ Դե ոնց են հաշվում։ Էս Ոնց որ դա է, այստեղ հարցը էս է, էլի, ասենք ոնց էր այդ բանը, հա, այս մի հատ layer-ը, հա, այս մի հատ բանը նկարը որ կա, feature map-ը որ կա, այստեղ ինչ էր արվում, վերջում այստեղ մի հատ 1 անգամ 1 էր լինում, հա, 1 անգամ 1 convolution-ը լինում, այստեղ մի հատ 1 անգամ 1, հետո 5 անգամ 5, հա,
5 անգամ 5, այստեղ վերսում է 1 անգամ 1, մի հատ 3 անգամ 3, հա, սենց է լինում, ու հետո գնում ենք, մի հատ max pool ենք անում, մի հատ էլ 1 անգամ 1 ենք անում, ու վերջում սաղ կոնկատ ենք անում իրար. Այսի հետ մի հատիկ բլոկներ, հիմա ես մի հատիկ բլոկում, հա, մենց մի հատիկ լեյեր կոպսածուց համարեցինք, բայց մեկա լեյերը սա չի, հա, մեկա լեյերները այս սրանք են, մեկա այս լեյեր, հա, այս լեյեր, հետ լեյեր ասոցը սրանք են, այս սրանք են, բայց սա հաշվելու ենք այս սրանը, հա, այս սրանց ռեցեպտիվ ֆիլդերը, այս սրանց նկատմամբ։ Հիմա կոնկրետ այս սրա, այս սրա output-ի ռեցեպտիվ ֆիլդը, այս նկարի նկատմամբ, կամ որ նույնն այս սրա նկատմամբ, հա, բանանելու համար ինքը ասում է, սենց անենք, վերցնենք այդ layer-ը, դնեմ այդ 1 անգամ 1 convolution, դնեմ ստեղ 3 անգամ 3 convolution, մի հատ սրա վրա դնեմ 3 անգամ 3 convolution, գնամ, այս 1 անգամ 1-ը, այս սա հոդվածի մեջ կա գրած, հա, որ բացեք կարդաք, 3 անգամ 1, մի հատ 1 անգամ 3, հա, սենց անենք, ստեղ եմ այդ 1 անգամ 1 անենք, ստեղ է թողենք, հա, max pool ու 1 անգամ 1, ու արդեն նոր գնանք այս սաղ կպցնենք իրար, հա, ասենց։ Սյուս սենց զաներ, ու ինչ-որ տարբեր բլոկներ ինքը տարբեր ձևերով փոփոխում, հա, ու ընդեղ բլոկների քանակը շատացնում է, խիա բլոկների քանակ ինքը շատացնում, կարող ոտև կարողանում է, ավելի քիչ weight-երով շատ receptive field ապահովի, էլի դրա համար ինքը արխեն վերցում շատացնում, այնտեղ կտանանք բաբշե համատությունը կտանանք, հա, inception v1-ի ու inception v3-ի weight-երի քանակի մեջ տարբերությունը, ահագին տարբերություն կա էլի իրանց մեջ։ Բայց հիմա ինչա կատարվում, էլի մենք եկեք այսի բազաբան ենք, այսինքն եսի մենք հասկացանք, այս խիա այդտեղ receptive field-ը բանարվում, այստեղ խիա receptive field-ը մնում նույնն է weight-երի քանակը քչանալով, բայց եկեք մենք այստեղ հասկանանք, հա, IS, խիա receptive բանը field-ը մնում ստեղ նույնը։ Մնայք, ստեղ ունենք 3 անգամ 3 նկար, հա, 3 անգամ 3 ասենք նկարա, իրա վրա անում ենք մի հատ բան, convolution, ասենք 1 անգամ 3 չափի, հա, ստեղ ես 1, եսի 3, նոր 1 անգամ 3 չափի convolution, որ անենք, հա, այսինքն ստեղ որ գծեմ, սա 3 անգամ 3 նկարնա, հա, ու իրա վրա անում եմ 1 անգամ 3 չափի convolution, ասենք սկզբում ստեղ ադրածին կերնելը, հա, ստեղ դնում եմ սանում մի հատիկ թիվ, դեմ այս սթրայթ պետք է, սթրայթը պետք է փոխեմ, հա, դեսի չեմ կարող աշտանեմ, նշանակում պետք է մի հատ իջացնեմ ներքև, ստանում ես մյուս թիվը, դու ես մի հատ իջացնեմ ներքև, հա, ստանում ես մյուս թիվը, հիմա որ ես ստացած ֆիսի ստացած feature map-ն է, հա, ես իմ նկարները ենթադրենք, հիմա ես ստացած ես feature map-ը, հիմա սրա վրա անում եմ արդեն այդ 1 անգամ 3 էլ անում եմ այդ 3 անգամ 1 գործողություն, հա, 3 անգամ 1 անել ի՞նչ ան նշանակում, նշանակում ձեր բանը հա կերնելը պետք է դնեք այստեղ, հա, սենց վրա, ու ի տակում ստացվում է մի հատիկ թիվ, այսինքն ի՞նչ ստացվեց, ես մի հատիկ թիվ ստացա այս 3 անգամ 3 վանդակից սաղ պիքսելները օգտագործելով, բայց քանի հատ weight-ով, ստեղ 3 հատ weight օգտագործեցի, հա, այսինքն ստեղ 3 հատ weight-ը, ստեղ 3 հատ weight-ը, ընդհանուր 6 հատիկ weight օգտագործելով, հա, ես ստացա այս մի հատիկ իմ թիվը։ Հիմա ոնց, հիմա եթե սրա վրա սովորական 3 անգամ 3 կերնել օգտագործեի, հա, 3 անգամ 3 կերնել օգտագործեի, ես ամբողջը պետքա դնեի, հա, ու այդ մի հատիկ թիվը ստանայի մի անգամից։ Բայց այդտեղ 9 հատ ալինել, այն weight-երի քանակը։ Այստեղ 9 հատ ալնելու այդ weight-երի քանակը, իսկ այնտեղ ունելու այ բան, 6 հատ weight-երի քանակը, լխողության մասին չեմ խոսում։ Հիմա եթե ես ցույց տվեցի 3 անգամ 3 նկարի վրա, բայց ես նույնն է, ինչ որ ասենք 10 անգամ 10 նկարի վրա, ես նույն բանն եք, հա, գծելու, ասեք, ոչ մի տարբերություն, մեկա փոքր վանդակների մասին ենք խոսում։ Այսինքն, ինչա ստացվում, հա, ստացվում է, որ այս երկու հատ principle-ով, հա, կոնկրետ այսպես երկու հատ principle-ը կիրառելով, մենք կարողանալու ենք receptive field-ը թողենք նույնը, բայց weight-երի քանակը ահագին կարող ենք իջացնել, մի հատիկ այդ convolution գործողությունում, հա, մի հատիկ այդ layer գործողությունում, հա, այսպես ասած։ Այս բանից հարցեր կա, ժողովուրդ, ոնց է, այս 5 անգամ 5-ը 3 անգամ 3 փոխանելուց ու այն անգամ ենը, այն անգամ 1 ու 1 անգամ ենը փոխանել։ Ես մի հատ հարց ունեմ, մի հատ կարա՞ք երկու հատ inception block գծեք այս հարցը։ Այս slide-ը վրա։ Երկու հատ inception block գծենք, դա գծած պիտի որ լինի էլի։ Ահա, ասենք մի բան։ Ունի, ասենք, վերցնենք այս ամենամեծը մի inception block ու դրանից նախորդը։ Ունի, ասենք, այս 3 անգամ 3 կերնելի առաջի բլոկից։ Ահա։ Մեն նախորդ բլոկի field reception-ը, ինչքան է նախորդ բոգի input layer-ից։
այդ երկու բաներ ինչ անն են կերնելի ու այդ feature map-ի բանը որն է field reception այսքան այսրա receptive field-ը հա այսրա receptive field-ը ինչի նկատմամբ ես ասում այն նախորդի այ հետ գնացիք այն այ դրա դա պետք է հաշվել էլի այդ ոնց որ դասը դժվար գործ չէ էլի հաշվել ես ոնց որ չեմ կարծում դրա վրա արժե այդ ժամանակ ծախսել բայց ինչ պետք է անես նախ պետք է բանախ պետք է հասկանաս թե այս էի որ կպցվել է հա ասենք այս layer-ը որ կա որ ինքը հավաճածել է 4 հատ կոնկատից հա 4 հատ կոնկատից որ առաջացել է այդտեղ գնացել ասենք գնացել ասենք նախ ինքը IS-ը իսկ նկատում receptive field-ը ինչ կնա այդ մի հատ բլոկի մեջ ինչ կնա լինում receptive field-ը ես մի հատ էի բլոկը որ ստացվում է հա ես մի հատ էի բլոկը եկեք հիշենք որ ինքը բանա ըստ խոյությամբ է կոնկատ լինում էլի դենց չի իր կողքը դրվում հա այդ նկարները որ այնտեղ բանը լինի ինչ որ տենց չկարող տաբլետ պիքսելներ տաբլետ լինի էլի այսքան դուք այսօր սա ըստ խորությամբ ալինելու ըստ խորությամբ ալան դուք այս խորությունն եք նայելու էլի այս ամբողջ խորությունը որտեղ ձևավորվել է հա այս ամբողջ խորությունը այդ քանի հատ պիքսելը օգտագործել ամբողջ մի հատ խորությունը էլի ցույց պետք է դնես հաշվես էլի այսքան էսի ստեղ ինչ կնա օգտագործել էսի նախորդում ինչ կնա հաշվել ոնց մենք գրեցինք էլի Սուր պետք է հաշվես, թե եթե հաշվես չկարողանաս, կարաս ասես մյուս դասի սկզբում փորձենք իրար հետ հաշվենք, եթե չէ լինի։ Բայց զուտ տեխնիկական գործ է, էլի չեմ կարծում արժի դրա վրա ժամանակ ծախսել։ Որ անդիր իմանայի թիվը, հա ես ոնց որ հաշվածն էի ասել, իմանայի հաստատ կասեի մեջս չէի փայել։ Լավ, հիմա եկեք մտնենք, հա, այդտեղ ինչա կատարվում։ Ուրեմն այդ սրանցը քյուսների պահով, էլի։ Ուրեմն այս inception VM-ը, հա, էլ 14 թվականին ինքը 5 միլիոն պարամետր ուներ, հա, 68% քյուսի, 89% քյուսի։ Մեն inception V2-ը ինչա բա inception V2-ը ուրեմն ժողովուրդ ինքը իր հոդվածը ոչ հոսա հոդվածը ինչ որ ասի սաղալի գցելու եմ իր հիմնական փոփոխությունը հա ինչ որ էլի բաներ այն բլոկները շատացել է բան եւ այլն բայց inception V2-ի հիմնական փոփոխությունը inception V1-ի նկատմամբ դա մենակ էնա որ բոլոր տեղերը տեղերի local response normalization-ները inception V1-ում փոխվել դառնա bash normalization-ը այսինքն հիմնական փոփոխությունը դա դա համար այս հոդվածը այդ չեն քննարկել էլի հաջորդը սկսենք inception v2-ը տեսեք այդ մենակ այդ բաշտում իհարկե մենք բլոկները ավելացնելու բանի հաշվին հա ինքը դառնում է 11.2 միլիոն պարամետրանոց ու achievement-ի նահագին բարձրանում inception v3-ը տեսեք 23.8 միլիոն պարամետր ունի inception v3-ը մենք inception v3-ը հասկացողությունը 23.8 միլիոն պարամետր ունի որտեղ 5 միլիոնն է էլի բայց ինքը գնում էր նրան, հա, իր իմաստը n էր, որ վերցնենք այդ receptive field-ը մեծացնենք weight-ի քանակը քչացնելով։ Ինքը քչացրել է այդ բլոկների weight-երի քանակները, քչացրել է, բայց դրանից շատ է գիրառել, էլի, դրա համար իր weight-երի քանակը մեծացել է։ Էլի իր հոդվածը դրվելու է, հա, լավ կլինի մենք հոդվածը կարդակ, կարևորը թե կարևոր իդեան մենք իրար հետ նայել ենք, էլի արդեն։ Ու ինչ արել քրուսնեց, թե ինչքան ավելացել, հա, 78%, ընդդեղը 94.4%։ Ստերես 2% բան որ ավելանում է ժողովուրդ, այդ 2%-ը շատ մեծ թիվ է, էլի իրականում։ Այսինքն, վաբշե որ դուք ինչ որտեղ մի բան, ասենք, չգիտեմ, ինչ որ քիրուսներ ստանաք, հա, ինչ որ ասենք նկարների կլասիֆիկացիայի բան, ասենք 95-ի ու 96-ի մեջ, հա, ասենք տարբերությունը, դուք հենց աչքով թեստի վրա աչքով նայելով կտենաք, հա, որ այնտեղ իրոք տարբերություն կա, հա, ասեն հասկանաք ինչն է կարող անի, ինչը չի կարող անի, էլի, այսքան է դաշը 94.5 ու 95-ի մեջ, հա, երկա տարբերություն կարա լինի։ Այսինքն վերջի այդ բաները շատ հեշտ է, էլի, ինչ որ ամենասկզբում 80%, 85%, այսպես բան ստանալը հեշտ է, էլի, բայց հետո վերկալը այդ ստացվածը, որ քայլ առ քայլ վերցնել իրան փոխել, հա, այդ ամեն մի 0.1%-ի համար պայքարել է, դա արդեն այդ է, էլի, machine learning-ի գործը է դա։ Ու inception v4-ը գույցն ունի, ուրեմն ես inception v4-ը կգցեմ, ժողովուրդ։ Մենք իրան ստեղ չենք քննարկի inception v4-ը, ուրեմն ինքը ինչա արվել, էլի, հա, իր հիմնական գաղափարը այն է, որ այդ ռեզնետի հոդվածը որ հելել է 2015 թվականին, inception v3-ի հոդվածը հելել է դրան զուգահեռ։ Ու իրանք վերցել են inception v3-ը, ու inception v4-ը, այտենց inception v3-ը այդ ռեզնետը խառնել են իրար, հա, ու ստացել են թազա արխիտեկտուրա, այսինքն այդ ռեզնետի տրյուկը, հա, ինտերպրետացիա տրյուկը վերջացա, խառնացա այս inception v3-ին ու ստացած է թազա արխիտեկտուրա։ Իհարկե դեղել ինչ որ բլոկների մեջ խաղացել են, հա։ Բլոկների մեջ էլի խաղացել են, բայց գաղափարը էտա, ռեզնետի տրյուկը մտնել inception v4-ի մեջ։ Այսինքն հետարքի դա օրինակ ոնց է ռեզնետի տրյուկը մտցրած։ Արդյոք մի հատ բլոկի մեջ է դա արած, հա, թե
տարբեր բլոկներ իրականացրած այդ ResNet-ի այդ բան connection-ով, էլի։ Այդ residual connection-ով։ Էլի դա հոդվածը կցելու եմ, հա, էլի լավ կլինի կարթակ, էլի։ Սենց ասեմ, էլի ժողովուրդ, մենք ամեն ինչ չենք հասնելու, ստեղ իրար հետ նայենք, հա, ցանկացած բան ինձ շատ մանրամասն նայենք, դրա համար լիքը բան ձեր վրա է, էլի։ Լիքը բան ձեր վրա է, ու լիքը բան ձեր ինքնուրույն ինքնուրույն պատասխանատվության վրա է, էլի, որ դուք կարթակ, որ զարգանաք։ Հիմա նայեք, այս exception v4-ը security-ները, այս ոնց որ առաջինն է եղել, exception v4-ը, որ կարողացել է այդ top 1-ը 80-ից անցկացնել, էլի, 80%-ից անցկացնել։ Exception v4-ը հասկացողությունը որ կա։ Նույնը top 1-ը կսեք 81%-ը, անդեղ է 95%։ Հիմա այս պահի դրությամբ image-net-ի վրա ամենալավ արդյունքը որ կա, հա, ինքը ունի 480 միլիոն հատ պարամետր, էսի չգիտենք, մի քանի շաբաթվա տվյալն այն մոտ կարող է ինչ-որ փոխվել այն, չէ՞ մի բան, էլի։ Մի քանի շաբաթ առաջվա տվյալներով 480 միլիոն հատ պարամետր ունի, հա, բանը, այդ ցանցը, որը որ օգտագործվել է, ու top 1-ը 88.5%, top 5-ը 98.7%, հա, այսինքն top 5-ը համարած տակ ճշգրիտ կարող են ասեն, էլի, top 5-ը accuracy-ով։ Ու top 1-ը 88%, էլի, ոնց որ տեսեք, ինչքան է այդ image-net-ի accuracy-ը տարբերվում։ Ու որ դուք նայեք ժողովուրդ այդ բաները, հա, ասենք այդ հոդվածները որ նայեք, այդ լավագույն արդյունքները որ կան image-net, այդ image-net-ի վրա, սաղի այդ անունները որ կան այնտեղ, ասենք սաղի մեջ ինչ-որ ResNet անունը կարող է հանդիպեք, հա, կամ այդ Inception անունը կարող է հանդիպեք, այսինքն այդ սաղ ինչ-որ տարբեր գաղափաներ երբ խառնելով մի քիչ նոր գաղափաններ ավելացնելով բան տենց է ստացվում, էլի։ Ու տենց էլ ձեր ռեսուրսն էլի լինել, դուք ասենք տարբեր հոդվածներ եք կարդալու, խառնեք իրար մի քիչ ձեզնից ավելացնեք ու գնաք առաջ, էլի։ Կամ կարող են այնպես հասկա ձեզ տվում, որ բաբշե ռիսերչը չկա տեղ առած, էլի։ Հա, ասեղ էս 480 միլիոն պարամետրը որ կա, ժողովուրդ, էլի նենց չէ, էլի, այնպես շատ պարամետր է, էլի, ինքը, որովհետև մի տարի առաջ, եթե չեմ սխալվում, անկել տարի, որ այստեղ պատմում էի, էլի էս 1091-ում, որ պատմում էի deep learning-ը, այնտեղ 829 միլիոն պարամետրան ցանց էր ամենալավ արդյունքը տվել, էլի, ինչ-որ տենց մի բան էր, նախ competition-ը բաց դրած է, էլի, կարաք Google-ը անեք այդ competition-ի սա result-ները նայեք, թե ինչ result-ներ կան։ Ու նաև այնտեղ արդեն այնց հոդվածներ կան, որ ցանցը, ոնց որ ցանցերը սովորում են արխիտեկտուրա, էլի, այսինքն այնտեղ ժամանակին ոնց որ 1.5 տարի առաջ ոն առաջին տեղում այդ հոդվածը, որը որ նենց ոնց որ այդ ինչ որ NASA-ն է անունը, թե ինչ որ neural architecture search-ը, էլի, իր անունը, որ ինքը հենց neuron-ային ցանցը ման գալիս, որը որ ամենալավը կլինի բանի վրա, էլի, այդ լավ արդյունքը ցույց կտա, ինչ որ տես մի բան էր, էլի։ Ուրեմն, այսքանով ժողովուրդ, այսքանով այդ, ահա, հարց կա։ Հա, Վազգեն ջան, հիմա դու օրինակ ինչ որ մեծ task անելուց միշտ հոդված ես գրում։ Գրում թե կարդում։ Օրինակ ինչ որ մի բան, որ դու ես անում, գրում ես դրա հետ կապված հոդված։ Չէ, ոնց որ մենք ինչ անում ենք, հա, ոնց որ մենք industry մի մաս ենք, հա, ու ոնց որ պայմանագրին ենց է, որ ես ինչ անում եմ, դա պատկանում է CRISPR-ին, հա, դա ինձ չի պատկանում։ Իսկ պայմանագիրը տենց է, իսկ մենք ինչ անում ենք, դա պատկանում է CRISPR-ին, ու դրա համար ոնց որ եթե հոդված գրիպ, կա գրի CRISPR-ը, որպես հոդված, ու ասենք կարա մեր անունը գրի, բայց իհարկե ոչ մի industrial ինչ որ մատ տենց բան, հա, ինքը հոդված չի գրում, որովհետև իր արտիկները կարան գողանան ուրիշտեղ օգտագործեն։ Մենակ հոդվածները գրում են Google-ենք, հա, Google-ենք է, որ հոդված են գրում, դուք համարեք, որ իրանք այդ հոդվածը մի տարի առաջ են, էլի, կամ ինչ-որ արդյունք ստացվել է, մի տարի հետո այդ հոդվածը գրել են, գցել են, ոնց որ մենք կարթակ, էլի, բայց իրանք արդեն շատ ավելի առաջ են, քան իրենց հոդվածը որ կա, էլի։ Այսինքն այդ industry-ում այդ հոդվածները տենում ենք, հա, ինչ-որ խմբեր կան, որ հենց research-ով են զբաղվում, հենց մակրո իրանք գործի այդ հոդված գրելնա, բայց industry-ից գրված հոդվածները, ոնց որ դրանք շատ խափոսիկ են, էլի, այդպես բաներ չիլն ու մալի համալի։ Okay. Լավ։ Ուրեմն նայեք, ժողովուրդ, convolutional հիմնական ցանցը հետ image-net-ի վրա ոնց է պատմությունը գնացել, այսքանով ավարտեցինք, հա, բայց մենք էլի ինչ-որ տես հայտի ցանցերի անդրադառնալու ենք convolutional, չգիտեմ, unit կարող է լսած լինեք, բան տես ինչ-որ architecture-ները անդրադառնալու ենք, էլի, հա, բայց կոնկրետ այս classification-ի բանի վրա այս պահին վերջացնում ենք։ Ահա, որտեղ մեկ այս բանը, որ կարանք այս նես բանը, հա, այդ image-net-ի competition-ը, որ կարանք անվերջ գնանք, էլի, այսինքն այնքան հոդված կա այդ competition-ով, այդ ասենք հիմա այս inception v4-ը, հա, մենակ ինքը իրանով կարող է խոսքի 50-րդ տեղնա կամ ինչնա, էլի, բայց այդ նենցել չի, որ դրանք վերև հոդվածները ինչ-որ
դրանից մի քիչ վերաբերում ինչ որ այդ շատ բան կա փոխված էլի մի խոսքով հաջորդ բանը որ մենք անցել ենք դա transfer learning-ն է ուրեմն transfer learning-ը իրենց ինչա ներկայացնում ավնից ելվում է հա ինչ որ այդպես սովորածը փոխանցել հա ինչ որ այդպես մի բան է այսինքն ինչ որ մի հատ որ ցանց ունենք ասենք ցանցը ինչ որ մի հատ մի բան է սովորել հա ուզում ենք արդեն ուզում ենք հատ ուրիշ մի բան սովորենք սովորենք այդ ցանցով ենթադրենք հա ու մենք ուզում ենք այդ իր նախորդում ձեռք գրած գիտելիքները օգտագործենք արդեն այդ թազա թասկի վրա այսինքն օրինակ ուզում ենք մարդու սեգմենտացիա անենք մարդու սեգմենտացիա հասկանում ենք ժողովուրդ ինչա ինչա նշանակում նկարից մարդու սեգմենտացիա անել նկարից առանձնացնենք մարդու նկարից առանձնացնենք մարդուն դա այսինքն ո՞նց ենք առանձնացնում deep learning-ի տեսանկյունից դա ինչա որ եզրերը հասկանանք էլի Այսքան է sense նկար ունենք, ինքը էլի classification-ի խնդիր է ժողովուրդ այդ segmentation-ը, այսքան որ մարդուն առանձնացնել նկարից, դա ի՞նչ է ալնելու, ասենք, այստեղ մարդ է նկարած, հա, ուզում ենք այս մարդուն կտրենք ստեղից, կտրենք որ ի՞նչ է նշանակում, նշանակում է classification, այսքան pixel-ների classification, որ pixel-ում է գրած, այսքան այդ որ pixel-ում մարդ կա ու որ pixel-ում մարդ չկա։ Այսքան օրինակ այստեղ մեկ pixel-ում մարդ չկա, սա label-ը 0 է, հա, սա label-ը 0 է, սա label-ն էլ 0 է մեծ արդեն այս սրա լեյբլը 1 է։ Այս 1-ը, այս սրա լեյբլն էլ 1 է, հա, սա լեյբլն էլ 1։ Այսինքն, բան ասվածը, հա, այս սեգմենտացիա ասվածը, որ ինչ որ օբյեկտների հանեք կտրեք, սեգմենտացիա ասվածը, ինքը էլի pixel classification-ը, բայց pixel level classification-ը, այսինքն pixel-ն են classification-ը։ Հիմա օրինակ sense բան, էլի, ինչ որ օրինակ կարող է, որ ինչ որ մի հատ ցանց, որ սովորի ժոք կլասիֆիկացիայի task-ի վրա, դու վերցնենք այդ ցանցը, այդ իր սովորածը օգտագործենք, որպեսզի անենք սեգմենտացիա։ Եթե ուզում ենք մենք ինչ-որ նկարից ոնց որ մարդուն կտրենք անենք, կարող է դրա համար ի սկզբանե ինչ-որ կլասիֆիկացիայի task-ի վրա տրեյներած մի բան օգտագործելը օգուտ տա։ Հարցը էտա։ Հիմա ըստ ձեզ դա կարա օգուտ տա թե չէ։ Հա, երևի, որտեղ են ասում ենք որ low level feature-ները ընդհանուր բաները սովորում ու ոնց որ այդ ընդհանուր բաները կարող ու դրվի այս մեր task-ը սովոր։ Ուրեմն transfer learning-ի հիմնական գաղափարը ինքը հիմնված է հիմնականում նրա վրա, որ ցանցերում low level տեղերում հիմնականում սովորվում են ընդհանուր feature-ներ։ Նկարների վերաբերյալ ընդհանուր feature-ներ։ Օրինակ եթե արդեն classification-ի task-ը ինքը classification-ի task-ում սովորելա նկարի, ասենք, տակտերը սովորելա նկարի եզրները հասկանա ինչա, ասենք մենակ մարդունը չէ, էլի, ուղղակի ինքը մարդ չի տեսել, հա, ասենք շուն կա, ու չգիտեմ, փիղ կլասիֆիկացիա է եղել։ Ինքը սովորելա եզրները առանձնացնի, եզրները հասկանա ինչերն, ինչ որ տակի լեյերներում, այդ իրա սովորածը, որ ինքը եզրները հասկացել է ինչերն։ Նկարի եզրը առանձնացնելը ինչա, ինքը կարա մեզ օգուտ լինի, որպեսզի մարդուն կարողանանք նկարից կտրենք։ Այսինքն կլասիֆիկացիայի վրա սովորած ինչ-որ մի բանը, ոնց որ կարա որպես կարա նենց լինի, որ օգտագործենք որպես սեգմենտացիայի մի բան, բայց թե օգտագործելը ոնց կլինի, հեսա կտենանք, հա, կոնկրետ տարբեր ձևեր կա օգտագործելը, որ տենց ինտուիտիվ, հա, տենց ինչ-որ փիլիսոփական բաներ են ասում։ Հիմա եկեք մի բանը ֆիքսենք, որ transfer learning-ը ասած, այսինքն ինչ է նշանակում, նշանակում է, որ ցանցի գիտելի, ցանցը ինչ-որ մի բան սովորում է, հետո այդ ինչ-որ մի սովորածը transfer ենք անում ուրիշ task-ի վրա։ Սովորածը տրանսֆեր ենք անում։ Ու եկեք էսի ֆիքսենք, հա, որ ինքը այդ սովորածը տրանսֆեր անելուց հետո ինքը նենց չի որ նախորդը հիշում է։ Այսինքն նենց չի որ transfer learning-ից հետո, երբ որ classification task վերակալացինք, ինքն transfer արեցինք դեպի segmentation, նենց չի որ ինքը կարողանալու է classification անի։ Ինքը չի կարող classification, ինքը դրանից հետո կարող է մենականի segmentation։ Ընդհանրապես ասած, sense bank, հա, որ AI-ում սլիկը մարդիկ հավոր է այս քննադատում են բան են անում որ ինչ է այ ինչ բան հիմնականում ասում են էլի ասում են դուք ինչ որ սարքում եք ոնց որ մարդուց շատ հեռու են որտեվ մարդը ասենք մի անգամից կարողանա լիք օբյեկտ ճանաչի կարողանում է հասկանա թե որ ուղությամ քայլի որ գլուխը չխփի այդ սա ինքը իր մի հատիկ ուղեղով հա իսկ ուղեղը մի հատիկ ցանց է հա պատկերացրեք այդ մի հատիկ ցանցով հա ինքը կարողանում է ամեն ինչ անի էլի այդքան բան ինքը կարողանում է, ու դուք ամեն task-ին մի հատ ավանդին ցանց եք սարքում, չգիտեմ, ամեն մի հատ ցանց էս ինչա, մի հատ ցանց էս ինչա անում։ Այդ որ կանեք մի հատ ցանց սարքեք, բան որ ինքը
կարող են այդ սաղ իրար հետ անի, այդվաղ կասենք, որ դուք AI եք սարքից, հիմա դուք AI չեք սարքել, էլ է, այդքն սաղ է տենացում, այդ լիկը մարդիկ կամ կնադատատողներ, որ է տենացում, լավ, ու այս դեպքում էլի տենց ալում, որ մենք տրանսվեր ենք անում, հա, ուղակ իրա սովորածը ուրիշ ոչ մի բան, մենք հասկանանք այդ տրանսվեր անելը, որտեղից է եկել այդ իդեան տրանսվեր անելու, ինչ խնդիրներ կային, հա, ու ոնց են այդ տրանսվերը անում, ուրեմն նախ ամենասկզբում շատ դժվար է, հա, ինչ որ ասենք որ task եք սկսում անել, այդ task-երի համար dataset ճարելը շատ դժվար է ասում, հա, նամանավանդ industry-ի ինչ որ բաներ, ասենք այդ industry-ի ինչ որ խնդիրների ժամանակ, հա, ես եղել է, որ ես իմ task-ի համար, հա, օրինակ, մի ամիս նստել ոչ մի machine learning չեմ արել, մի ամիս նստել audio եմ լսել ու label եմ արել, հա, էսի ասենք բանա, էսի noisy audio, էսի noisy չի, ես օրինակ եղել է, մի ամիս զբաղվել եմ մենակ դրանով, որպեսզի ես կարողանամ data հավաքեմ ու գործ անեմ, էլի, ու նամանավանդ startup-ային ինչ-որ տեղերում տենց է, էլի, որ նենց չէ, ինձ շատ մարդ կա, որ մեկը ես գործ անեմ, մեկը դու ամեն ինչը պետք է կարողանաս սովորես ամեն ինչը անել. Հիմա ես խնդրեմ, մեզ data ճարելը, հա, data ճարելը խնդիր է, բավարշե տարբեր խնդիրների, տարբեր տենց industrial task-երի համար խնդիր է data ճարելը, որտեղ click-ը բան փողով է, հա, ասենք click-ը բան փողով է, կամ click-ը բան ուղղակի չկա տենց data set-եր. Ու դրա համար մարդիկ ինչ-որ ձևեր են մտածում, որ քիչ data-յով կարողանան յոլա գնալ. Դրա համար տենց մարդիկ տենց ձևեր են մտածում, հենց մեկը transfer learning-ն է հետի, դրա, որ քիչ data-յով կարողանան մարդիկ յոլա գնալ. Հա, մի մտած։ Ահա։ Լսում եմ։ Օրինակ audio լսելը։ Ահա։ Ամեն հատիկը պետք է լսել ու label անել, հա։ Հա, ասենք, ինչ, եթե չլինի ինչ։ Չլինի, ինչ որ շատ բան դա, ինքը չի մանա այդ ինչ label դնի դրան, բայց առանձնացնի, որտեվ իրար նման են, վերջում այդ առանձնացածները նայես ու դու label-ը։ Դա հենց էդի կա տենց, ասենք ոնց որ կարելի կուզում կարելի ինչ-որ clustering անել, հետո clustering անելուց հետո ամեն cluster-ից մի հատիկ բան լսել, բայց այդ սա ոնց որ ցանկացած algorithm-ն ունի իր սխալանքը, ցանկացած algorithm-ը կա ոնց որ ճշգրիտը այն է, թե դու data-ս հավաքում, process ճշգրիտ հավաքես, հա, այդ data-ն, եթե դու ուզում ես տենց մակրո մի բան ստանաս, բայց դա օրինակ իր լիքը դեպք ա եղել, որ ասենք ինչ-որ data-ը դա train եմ արել, որ data-ի 10%-ը սխալ ա եղել, բայց ես լավ արդյունք ստացել եմ, էլի։ Data-ի 10%-ը կարա սխալ լինի, այսինքն մեկը չխանգարի, հա, դրան։ Բայց եթե data-ի ասենք, չգիտեմ, 20-30%, 50%-ը սխալ եղավ, ասեմ, դա բան է, էլի։ Կը մեկը ճիշտ հա իհարկե դա audio listening-ը որ արվել է, այսինքն լիքը ինչ-որ տենց բան ձևերով արվել, գուզում ինչ-որ խելացի բաներ արվել, բայց երբ որ ինչ հասել է նրան, որ պետքա լսվի, ո՞ պետքա լսվի, էլի։ Բայց դա այդ լսվելը մեկը կա, էլի։ Լավ, ուրեմն այնտեղ GPU-ի, այդ GPU-ի high cost application-ը, ասենք տենց մեծ ցանցը train անելուց, հա, այսինքն այնտեղ որ տենց շատ մեծ ցանցը, որ 0-ից train է կանոն, դաժե եթե միշտ GPU-ի իր կապծած այդ կան GPU-ի վրա կարող է ամիսներ տևի, հա, հենց այս բաները, այդ inception բան, սա իրենց հոդվածում գրում են, թե ինչի վրա են train արել, ինչքան են train արել, ու տեղեր կա, որ ինչ-որ task-երը ամիսներով train է եղել, էլի, ուղղակի իրենց տարբերությունը մեր հասարակ մահկանացուների նկատմամբ որն է, որ մենք չունենք այդքան GPU, իրանք ունեն լիքը սերվերներ ու կարողանում են միաժամանակ ես ինքանյա training bus թողեմ, հա, ասենք կարող եմ task-ով զբաղվեմ, այդ ասենք մի 300 train դնեմ զուգահեռ, ու ասենք գնամ ուրիշ task-ով զբաղվեմ, էլի, հետո կգանք տնան, որը լավ եղավ, հա, եթե կօգտագործեմ, այսինքն մենք այդքան ժամանակ չունենք, էլի, որ մենք ասենք դնենք այսպես այդքան զրոյից կանանք training դնենք, այդքան տարբեր experiment-ներ անենք եւ այլն, ու մենք էլ training-ը շատ երկար է տևում, այսինքն 0-ից երբ որ սկսում ենք ցանց, ասենք random տեղից սկսում ենք train անել, շատ երկար է տևում, այլ այսինքն գաղափարն է, որ նենց ասենք որ random տեղից train չանենք, այսինքն չվերցնենք ինչ որ random initialize անենք ու տեղից train անենք, այլ մի քիչ ուրիշ լավ ձևով initialize անենք, էլի, իսկ լավ ձևով initialize անելը որն է լինելու, արդեն մի հատ ուրիշ task-ի վրա սովորած weight-երով initialize անենք, էլի, transfer learning-ի գաղափարը այդ է, որ վերցնեք ձեր ցանցը ուրիշ task-ի վրա train-ած w-ներով initialize անեք ու տեղից շարունակեք դեպի ձեր ուզած task։ Այդ բանը, հա, այդ ձեր network-ը 0-ից train անելու փոխարեն, ինչ է կանոն, հա, մատ վերցնում եք այդ ինչ որ network-ը, որը train է եղել, ասենք ենթարկենք ուրիշ domain-ի վրա, հա, ասենք ուրիշ data-ի վրա կամ ասենք ուրիշ task-ի վրա,
սաղ կամով այլ, կամ կարող է երկուսները տենց լինի, կարող է մեկը տենց լինի, հա, վերցնում եք տենց միատ network, ու վերցնում եք իրան, փորձում եք adapt-անեք, հա, ձեր task-ի վրա, դա է կոչվում transfer learning, ու ինչ էր կարա լինի, տարբեր վարիացիաներ կարա լինի, հա, կարա data-ն նույնը լինի, հա, task-ը տարբեր լինի, կարա data-ն տարբեր լինի, task-ը նույնն լինի, կարա երկուսն էլ տարբեր լինի, հա, տարբեր վարիացիաներ կան, հա, հիմա երբ transfer learning-ը բամբ է, ոնցոր իմաստ կունել անելը, պարզա, որ այդ ձեր երկու բաները, հա, այդ երկու task-երն է, այդ կա նույն տիպի input ունենան, էլի, նույն տիպի input ունենալ ինչ է նշանակում, այսքան եթե ձեր դուք trainer, ուզում եք օգտագործեք, ասենք, նկարների վրա ուզում եք transfer learning, նկարների վրա ուզում եք transfer learning անենք, հա, նկարների հետ կապված ինչ-որ task-ի վրա, audio-ների հետ կապված ցանցերը չեք կարողանա օգտագործեք, հա, օրինակ, audio-ների հետ classification-ի հետ կապված ցանցերը չեք կարողանա օգտագործեք բանի վրա, էլի, նկարների transfer learning-ի համար։ Հիմա այս կետը մի քիչ ինչ-որ բան է, հա, մի քիչ վիճելի կետ է, բայց ինձ ոնց որ մոսերտի բան համարամիշտ տեղի ունենում, էլի, այսինքն միշտ երբ որ այդ industry-ն տենցացի ստալես, որ միշտ երբ որ transfer learning-ը փորձում անեք, հիմնականում լինում է նենց, որ դուք ձեր նոր data, նոր բանի համար, հա, նոր task-ի համար ավելի քիչ data եք ունենում, քան այն task-ի վրա, որը որ այդ նախորդ ցանցը train եղել է։ Նախորդ train եղած ցանցը միշտ ոնց որ ինչ-որ մեծ data վրա train-ը ալնում, հետո վերցնում եք իրան, ուզում եք փոխեք ձեր ուղղությամբ, օգտագործելով ավելի քիչ data, հա, հիմնականում տենց արին։ Ու ամենակարևորը, A task-ի, հա, այն task-ը, որը դուք ուզում եք օգտագործեք, այդ A task-ի low level feature-ները պետք է օգտակար լինեն B-ի համար։ Այսինքն դուք պետք է պատկերացնեք, հա, ինտուիտիվ, որ պետք է որ այս մի ցանցի, այս որը task-ի վրա սովորել է, հա, low level feature-ները պետք է օգտակար լինեն B-ի համար, օրինակ ոնց որ խոսացինք classification-ի, հա, classification-ի, ասենք այդ low level feature-ները պետք է որ օգտակար լինեն segmentation-ի համար։ Այսքան հարցը է սա, էլի, պետքա որ։ Եթե դուք հա, եթե դուք դնեք, ասենք, բան անեք, այդ վերցնեք lower level feature-ները բան անեք, վիզուալիզացնեք, ու տենաք իրոք եզրները այնտեղ, եթե իրոք եզրները եղավ, արդեն, չէ, կարաք ճշգրիտ ասեք, որ հա, ինքը հաստատ կօգնի, էլի, դրան եկեք transfer learning-ը։ Հիմա տարբեր ձևեր կան, հա, ժողովրդ բանի, transfer learning-ի, թե ոնց անել transfer learning, առաջին ձևը այն է, որ առաջին ձևի անունը կոչվում է fixed feature extractor։ Մենք հասկանանք, որն է fixed feature extractor հասկացողությունը։ Ասենք, սենց մի բան, ես ունեմ մի հատ սենց ցանց, հա, այս իմ ցանցն է, որը ImageNet-ի վրա train է եղել, ասենք հա VGG-ն է, հա, ենթադրենք։ Իմ ցանցի վրա բանը իմ այդ ImageNet-ի վրա train-ը աղել, ու ես էլ արդեն իրա 1000 հատումով softmax-ն։ Ես inception-ը ես բանում, որ ImageNet-ում եթե ես ճիշտ գիտեմ, կարող ա սխալվում եմ, բայց մարդկանց բան չկա, մարդու կլաս չկա իրա մեջ, եթե ճիշտ գիտեմ, կարող ա սխալվում եմ։ Հիմա ենթամենք ուզում եմ իրան, ասենք, human detection-ի վրա train անեմ, հա, այսքան ինձ պետք ա ես ստանամ ցանց, հա, ուզում թազա ցանց ստանամ, որը որ ինձ կասի, նկարի մեջ մարդ կա, թե մարդ չկա, այդ եմ ուզում։ Ինչ չէ տարվում շուն, կատու, ակուլա, թայգր, ակուլա, ոչ իվան չէ տարվում։ Սա մենակ ուզում եմ հասկանամ, մարդ կլինի, թե մարդ չի լինի, այդ ամենակ ուզածս։ Հիմա ինչ եմ անում, ասում եմ վերցնեմ այսքան մասը, հա, այսքան մասը վերցնեմ, այսքանը կտրեմ թափեմ, ու այստեղից թազա լեյեր դնեմ, որը կլինի երկու նեյրոնանի ուղղակի, ու արդեն իմ թազացանց համարեմ սա, այս կտորը, ու փորձեմ այս կտորը նոր train անեմ իմ ուզած data-ի վրա։ Հիմա ինչ հաշտակում այս կտորը train անել իմ ուզած data-ի վրա, այսքան սյուր է, data-ն փոխեցինք, արդեն ստեղ մարդու նկարներ ամտնում, հա, արդեն մարդու նկարներ ամտնում, ու ստեղ ասում է, թե ստեղ 1 եղավ, 1-0 եղավ բանը, հա, մարդ հա, 0-1 եղավ մարդ չէ, օրինակ։ Հիմա ինչ հաշտակում fixed feature extractor, fixed feature extractor-ը որն է, ասում է հետևյալը, ասում է այն մասը, որը որ դուք կտրել ես նախորդից, հա, այսքան այս մասը, որ պահել ես նախորդից,
դու իրան train մի արա։ Ես կնա սախ, ես վեյթերը ինչը որ կա, ասեն train եղած ես հազար հատ կլասի, դա իրան train մի արա, իրան պահի, հա, սախ այս W-ները որստեղ կա, սախ fix-ս պահի, արդեն սովորած վիճակում, ու train արա մենակ արդեն IS layer-ը։ Հիմա ես լավա թե վատ ժողովրդ, օրինակ։ Ժամանակը ավելի քիչ լինի։ Ժամանակը ավելի քիչ կլինի, բայց բացի ժամանակից ես թվում է վատ է, որովհետև այնի ուրիշ task-եր ամեն դեպքում իրականացնում, այսինքն կարող է խոսքի հետ վերջի layer-ի weight-երը պետք է փոխել։ Այսինքն ինչ որ դեպքում էսի կարա լավը լինի, ժողովուրդ, ինչ որ դեպքում կարա վատ լինի, հա ավելի մանրամասն կնայենք, հա, իր լավը վատ կողմերը որոնք են։ Այսա կոնկրետ data-ի չափի բանի մասին կխոսանք, հա։ Բայց այս կոնկրետ fix feature-ը exact-ը հասկանանք, էլի որ կոնկրետ սա նշանակում։ Վերցնենք ուղղակի այս մասը fix-ենք, այսինքն ինչ ենք անելու, հա, կոդի մակարդակով ինչ ենք անելու։ Վերցնենք այս x-ի y-ին մեր data-ն, հա, այս x-ի հետ մարտիկ են, հա, կամ մարտիկ չեն, այս y-ին էլ ասում եմ մարտա կամ մարտի։ Այսինքն մեր data-ն, հա, վերցնում ենք այս x-ին, անցնենք կանցնում մեր ցանցի միջով, մտցնում ենք ստեղից x-ին ու վերցնում ենք այս layer-ի output-ը։ Այս layer-ի output-ը նշանակում է z-ով։ Այսինքն x-ի y-ի եկա z-ի y-ի։ Հա, որ ստեղից եկա ստեղ, հաջորդ քայլը, այսինքն իմ data-ն արդեն էսի է լինում ուղղակի, ու ես ուղղակի դնում եմ z-երի վրա մի հատ layer եմ train անում, հա, դերս պահանջում y-ին։ Այսա։ Մենակ էս ցանցն ենք train անում։ Դա fixed feature extractor-ը է տակոշում, որ դուք զուտ նկարից exact եք անում feature-ներ, ձեր ուզած layer-ից, կարաք state, կարաք էս վերջինը ջնջեք, կարաք IS-ի ջնջեք, կարաք էս սաղ ջնջեք, հա, ոնց որ մենակ մեջտեղն չեք կարա ջնջեք, էլի ոնց որ կարաք էս սաղ ջնջեք։ Բայց ինչը որ դուք պահում եք ձեր VGG-ի մասից, պետք է լինի fix-ված։ Կամ այդ կտորը train չպետք է լինի։ Դա կոչվում է fixed feature extractor։ Հիմա օրինակ տեսեք, ստեղ ինչ է անում։ Ասում եմ, կտրենք, հա, ստեղ ասենք վերջի երկու layer-ը կտրենք, հա, softmax-ի layer-ը ու այս երկրորդ fully connected layer-ը կտրենք։ Ու ասենք, այստեղից որ եկավ, հա, ստեղի output-ը հենի, օրինակ, ստեղից դաժե կարանք ցած train, չառանք, չանենք, կարանք SVM train անենք։ Իսկ դուք այս մասը հելավ ստեղից feature-ները, ասենք նոր data ունեք, ասենք z-ի y-ի ունեք, կարող է ուզեք logistic regression անեք, չգիտեմ, ուզեք bank անեք, ուզեք SVM train անեք, ինչ կուզեք կանեք։ Դե ասեմ ձեր գործն է։ Կուզեք այստեղից որ հելավ, հա, այսինքն կուզեք որ այստեղից կտրեցիք, հա, ասենք եկավ այսքանը պահեցիք, կուզեք ստեղից մի 10 հատ թազա layer կդնեք, արդեն ձեր ուզելով է, էլի։ Բայց այսքանը fix-ված ենք բան, fix-ը extractor-ը է դաս։ Հիմա նայեք, այստեղ SVM-ը պահա, SVM-ը եկավ meidan անցավ, SVM-ը պահա ինչնա, լավշե sense է, էլի, դենս շատ են հայամատում, հա, այդ deep learning-ի algorithm-երը բաների հետ, ասենք machine learning-ի հետ սովորական են դասական ալգորիթմները, որ կան իրանց հետ։ Ուրեմն ահագիր է միշտ, ոնց որ համարյա միշտ, հա, այդ շորտեն լավ դիֆոր լավ data ունեք, հա, ցանցերը SVM-ներին կրում են, բայց երբ որ data-ն քիչ է լինում, ինչ որ իմաստով, հա, ես չեմ կարող ասեմ 10, այսքան այսքանից քիչ, հա, կոնկրետ ինչ թիվ չկա, բայց երբ որ data-ն շատ չի լինում, այդ դեպքում ինչ որ տեղը SVM-ը լավ արդյունք ասես տալի համատարար նեյրոնային ցանցի։ Դուք ամառ ասենք ձեր data-ն որ քիչ է, կարաք դերից feature-ները հանեք, հա, feature-ները հանեք ու արդեն վերցնեք, բան անեք։ Այդտեղից հետո SVM-ը անեք, օրինակ։ Սաղ ձեր գործն է, սաղ ձեր research-ն է, ոնց կուզեք դենց եք։ Հաջորդը, հաջորդը fine tuning-ն է։ Ու ինչ է նշանակում fine tuning։ Fine tuning-ը բանը fix feature extractor-ի հակառակն է, հա, ասում է այդ բաները որ կան, այսինքն այդ մեր layer-ները որ կան, այսինքն այս input-ը որ եկել է, հա, ասենց layer-ներով մտել է, ասենք ստեղ այդ 1000 հատված softmax-ն է, հա, դրած։ Ասում են լավ, դու որտեղից էլ կտրես, հա, ենթարենք ստեղից կտրեցիր, ստեղից կտրեցիր ու ստեղից տարար ինչ-որ բան դրեցիր, երկու հատված բան դրեցիր, ասում եք էլ այս սաղել բան արա, train արա։ Եվ որ դու սաղես train անում, եթե կոչվում է, որ այդ ցանցը fine-tune ես անում, տենց են ասում, հա, machine learning-ը, deep learning-ը լեզում, ասում են ցանցը fine-tune անել։ Կամ վերջում ես այս ամբողջը train ես անում, բայց ինչ է նշանակում այդ ամբողջը train անել, եք դա հասկանաք։ Այսինքն այս տեղի, այս layer-ների weight-երը մենք վերցնում, շարունակում ենք այն տեղից, որտեղից որ կանգնել էր նախորդ classification task-ը։ Իսկ այս layer-ի weight-երը initialize-ն կանում random։ Այս ինչ որ տեղ է random անում, ինչ որ տեղ է արդեն լավ weight-ն են վերցնում օգտագործ։ Ու վերջում եք սա սկսում եք train անել իրար։
Ինչքան սրանք լավ տերից են սկսում, սրանք վատ տերից են սկսում։ Հիմա եթե լավ է ժողովուրդ, որ ինչ-որ կեսը լավն է, կեսը վատն է, բայց ինձ միաժամանակ լավ տրեյն ենք անում, ինչ-որ տեղ կարող է վատ բան կա։ Տրեյնի վախտ գրադիենտի մեջ ազդելու են, էլի։ Ուստի այն մեկից հաստատ ավելի լավ է, որտեղ ինչ տարբերություն, օրինակ, պետք է random վերցնենք, հիմա կարենք ենթադրենք, որ ինչ-որ ավելի լավ բանից են վերցնում, չէ, էլի ինքը random կարելի, բայց ավելի ժամանակ կարա խնայի, դրա համար իմ կարծիքով նախկինից հաստատ լավն է։ Լավ, նորը դու ինչ ես, ինչ կասես։ Սենցնա ասում եմ, այդքան էլ լավ չի, որովհետև ինքը սկսել է փոխվել, ու մենք ոնց որ չենք կարա հիվանակ ոնց է փոխվելու, որ ինքը փոխվի, իր այդ հատկությունները կարա փոխի, էլի։ Այսինքն այդ իր հատկությունները բաբշե կարա կորցնի։ Ահա, այսինքն երկուսն ճիշտ են ասում, ժողովուրդ, ուրեմն ինչ կարա սա կատարվի, հա։ Ինքը կարա նախորդի համար, ինքը կարա լավ լինի այն առումով, որ մենք թողում ենք, հա, այդ ցակի լեյերները, թողում ենք, որ այս task-ն էլ adaptացվեն, հա, այս մեր task-ն էլ adaptացվեն իրենք։ Դի թողում ենք։ Նորանը ասում է, բայց որ թողում ենք իրենք adaptացվեն այդ task-ին, կարող ասեն, այն ինչով իրենք սովորել են, դրանք մոռանան, հա, արդեն։ Այն ինչով իրենք լավը սովորել են, հա, այդ ցակի feature-ները, որ լավ սովորել են, արդեն մենք գալիս ենք, մենք փոքր data-ի վրա սկսում ենք train անել, հա, այդ մասը։ Ու սկսում են այդ արդեն իրա սովորած այդ մեծ data-ի վրա, որ լավ սովորել է, այդքան էլ սկսում են մոռանալ ինքը։ Հիմա ինչ կարող ենք հավաքել։ Ահա։ Այս մեթոդը բաբշե training-ի վաղ այն պարամետրերով հիպերպարամետրերով training-ը, որ այս ցածն է նախորդ training-ը։ Դե չէ, բարձր է հիպերպարամետրը, որ եթե այն հիպերպարամետրի մասին է, թե որոնք այդ ցանցի արխիտեկտուրայի համար են պատասխանատու, ուրեմն այո, իրանք այսինքն այդ layer-ների քանակ, neuron-ների քանակ մնում են նույնը։ Բայց դե learning rate-ը բան սախ քո ձեռնա կարաս փոխես, learning rate-ը բաց ես բան սախ քո ձեռնա կարաս փոխես։ Լավ, այդ հարցը ժողովուրդ, հիմա ասենք այդ հիմա այդ աֆգանոշի նորարի ասած ինչ որ մատ մեջտեղի բան կարա կգակ։ Իսկ կարանք սկզբից fix feature անենք, մի քիչ թողանք, հետո ոնց որ fine tuning անենք։ Այդ նորից վարամ, լավ չլսեցի։ Սկզբից fix feature անենք, այսինքն այդ վերջին layer-ը train անենք, ինքը ինչ որ բոլեմենի լավ տեղի գա, հետո անենք այս ֆայնթյունին ամբողջը։ Օրինակ իդեա, հա, սկզում ասենք վերջինը մի քիչ train անենք, հետո վերջնենք սա իրար հետ train անենք։ Օրինակ ինչ որ իդեա, բայց դա ասեմ, այն նորարի ասածին մեկ այլի կհակասի էլի, որ ասում է տակերը կարող է շատ հեռու գնան, էլի։ Ինչ անենք։ Իսկ արանք այս կտրած մասի learning rate-ը ավելի փոքր դնենք, քան կտրած, ահա։ Հիմա եկեք հասկանանք, հա, ռիման ինչ է ասում։ Ուստի պետք է որ դաժե գրած լինի։ Ահա, իսկ ընդ լավ ինչ տարբերակ է կան, ժողովուրդ, այդ fine tune-ը լուկա, որ սա learner-ը fine tune անենք, հա։ Կարանք մենակ ինչ որ այդ վերևի մասը fine tune անենք, հա, այսինքն որ նորայը ասում է տակի մասը, հա, ասում է տակի մասը կարող ենք կորցնի իր սովորածը, եկեք կարող ենք, թե ինչքան շատ տակն է, դրանք fix ենք։ Հա, այդքան fix feature-ը եկտակ դեր օգտագործենք, մի մասը train անենք, հա։ Այս մասը train անենք սրանից հավասար, օրինակ։ Կնայքան fix ենք, այսքան մասը train անենք։ Հիմա հաջորդը որն է, հաջորդը ռիմայի ասածն է, ասում եք եկեք վերցնենք սախ layer-ները տարբեր learning rate-երով train անենք։ Այսքան ինչքան ինքը ներքևի մասը, հա, ինչքան այդ ներքևի մասում են գտնվում, այնքան այդ learning rate-ը փոքր դնենք։ Այսքան թողինք այդ ներքևը adaptation, բայց մենք չթողենք, որ իրանք լավ adaptation, հա, այսինքն լավ գնա դեպի մեր task-ը։ Կամ վերցնենք սա learner-ը training-ը, բայց ներքևի learner-ը poker learning rate-երով։ Այսինքն օրինակ նա թողված կա, short or դրան հանդիպել են, ուրեմն ինչ էր անում, ինքը inception v3-ը վերցնում է, եթե ճիշտ եմ հիշում, inception v3-ը։ Թե v3-ը վերցնում է, որը ինչ-որ թազա բան է կառուցում, ու ասում է վերցնեմ այդ inception v3-ի ներքևի մասը 10-10 learning rate-ով, learning rate-ը 10-10 է ներքևը, ինչքան գնում էր վերև, այնքան learning rate-ը մեծացնում էր ու միջով հասնում էր բանի, այդ 10-3-ի միջով հասնում։ Ու հետաքրքիրը ո՞րն է լինում, երբ որ ես փորձում եի 10-10-ը դնել 0, learning rate-ը 0 նշանակում է fixed feature extractor օգտագործել, էլի է դա նշանակում։ Որ 10-10-ը դնում էի 0, չէր աշխատում,
վատ արդյունք էր տալիս այդ task-ի վրա, էլի։ Վատ արդյունք կլավ, ասենք չգիտեմ, 5% security տարբերություն օրինակ։ Այսինքն, որ փորես այդ native layer-ները, որ մի քիչ adaptation, դա ոնց որ կարա լավ օգուտ տա, էլի։ Այսինքն իմ դեպքում ինչ-որ դեպքում տվել է, հա, օգուտ։ Կարողա թողեք, չգիտեմ, ինքը փորձի շեղվի գնա եսիմ ուրն գնի, էլի։ Բայց էսի շատ օգտակար է, հա, որ վերցնեք այդ տարբեր layer-ներ, տարբեր learning rate-ով train անեք։ Դուք եք որոշում, թե որ layer-ը որ learning rate-ով train անեք։ Հիմա ստեղելի հարցը առաջանում, բա ոնց ենք էդի կոդով գրելու, բան, չգիտեմ, եւ այլն եւ այլն։ Այդ ոնց որ սա հաստատ կարա կոդով գրեք, կարևորը իդեան եկելա, գնացեք մտածեք, թե ոնց կարելի է կոդով գրել։ Ոնակ էդի սովորական TensorFlow-ը ոնց են անում, վերցնում են ամեն layer-ի համար առանձին optimizer են պահում, հա, սաղի համար optimizer-ները առանձին են պահում։ Հենց ուզում են learning rate-ը տարբերել, նի էդ տարբեր մասերի համար տարբեր optimizer-ներ են պահում։ Դες էդ ոնց որ էդ սախ իհարկե գալիս է տակի learning rate-ը, որ տակի layer-ների learning rate-ը քիչ դնելը, հա, էդ սախ գալիս է նայես, որ իրենք ավելի ընդհանուր բաներ են սովորում ու չենք ուզում էդ ընդհանուր սովորածը փչացնենք, ինչպես ասես նորայրը։ Հասկան ջան։ Մի եթե դե մենք learning rate-ը չփոփոխենք, այն ինչ որ regularization-ի բան ավելացնենք, ուղղակի ոնց որ թողենք այդ day weight-ը շատ տարբեր վտելի այդ սկզնականից էլի դավո այդ հաստատությունը։ Այդ դեպքում էտա գալիս, որ պետքա regularization դնես արդեն weight-երի մեջ, էլի, բայց եկա գումարես ինչ որ lambda անգամ այդ ամենալավ weight-ից, հա, այդ հիշ այդ pre-trained weight-ից, հա, այդ թազա weight-ի կարծիքի տարբերությունը, էլի, ինչ որ տես մի բան պիտի դնես, որ չհեռանա դրանից, էլի։ Չորս տես բաները էլի կարող են, տես բաները անում են, էլի, հեսա տես մի բան, երբ որ multi-task learning-ի մասին խոսանք, տես մի բան խոսալու ենք։ Այդ քո ասածով։ Լավ, ծերից հարց կա ժողովուրդ, թե fine tuning-ը ինչա լավշը։ Լավ։ Հիմա եկեք հատ ես մի քանի հատ հարց տամ, հա, թե մենք ուզում հասկանանք, էլի, երբ ինչ ոնց fine tune անենք, դեպքում մոտավոր, հա, իհարկե ես ամեն ինչը ճշգրիտ չիննելու, բայց ուզում եմ հասկանանք։ Հիմա ուրեմն ընդհանրենք sense մի հատ դեպք կա, ժողովուրդ, այսքան նոր dataset-ը որը որ եկել է, հա, ձեր շատ մեծ է, հա, համատարբեր է news dataset-ի ու շատ տարբեր է այդ news dataset-ից։ Այս դեպքում ձեր գործողությունները ո՞նք են։ Հենց մեր dataset-ի վրա train անենք, ինչ որ ցան։ Այն transfer learning նախ կանեք, թե չեք անի այդտեղ։ Այդ է հարցը, էլ է։ Այդքան իմաստային է transfer learning-ի, որ եթե մեր data-ն քիչ է, նոր ինչ որ ուրիշ բաներ մանգանք։ Այդքան էլ տենց չի, որ data-ն քիչ է, ոնց որ նախ նաև կա, որ ասենք բան է, էլի, քիչ չէ ժամանակ ծախս train անելու համար, էլի։ Բայց երբ որ data-ն քիչ է, հա, պետք է անես, բայց չի նշանակում, որ transfer learning-ը անում են մենակեն դեպքում, երբ որ data-ն քիչ է, էլի։ Ինձ թվում է կարելի է օգտագործել, օրինակ նույն այդ edge detection-ի համար։ Հիմա ինչ կապ ունի այնտեղ ծաղիկներ էր նկարների մեջ ստեղել, չեմ կենթանիա կամ շենքեր են։ Edge-ը edge-ը չի մնում, եթե ինչ որ բան արդեն ժողովուրդ։ Edge-ը edge-ը մնում, բայց դա էտի, ասոր հարմ քիչ ինչ-որ լավ չի ձևակերպած, իհարկե, բայց դա արդեն շատ տարբեր չեն, էլի, իրար այդ data-ները, էլի։ Շատ տես մի բան։ Այսքան տարբեր data-ն ինչի մասին է խոսքը։ Դե, մայ, ես ասենք օրինակ չգիտեմ, ասենք սպեկտրոգրամը, եթե սպեկտրոգրամը գիտեք ինչ, հա, ասենք մարդը որ խոսում է, ինչ որ տես իրուն նկարներ է, չէ՞ դինում, ասենք այդ նկարների կլասիֆիկացիա օրինակ։ Մեկը օրինակ մարդը շուբան, իմիջների վրա կլասիֆիկացիա, մեկը ասենք մարդու խոսքի նկարների կլասիֆիկացիա, էլի, օրինակ։ Մեկը դեպի։ Եսուլնի։ Ահա։ Ես ռելեյ նույն արխիտեկտուրան բայ, բայց ախ weight-երը random դնի initial-ից կանի։ Հա, տենց էլ անում ենք, էլի, այսքան ոնց որ նորմալ է, շատ տարբեր է, մի քիչ բան է, էլի, ասած, ոնց որ ես ոչ մի դեպի չեմ կարող, չէի կարա, այդ էստեղ ճշգրիտ ձևակերպել, էլի, դրա համար տենց է գրած ուղակի։ Այսքան բան, 0-ից օրինակ կարելի է network-ը train անել, հա, 0-ից։ Ես որ այդ նոր dataset հետո ուրիշ dataset չունեք, որ նման կամ ինչ-որ նմանատիպ task-ը, բան, ոնց որ կարա քվեսթեք ուղակի 0-ից train անեք, հա։ Ես կարա ինչ-որ դեպքում նաև հակառակը լինի։ Լավ, հիմա այս նոր dataset-ը մեծ է ու ահագին նման է մեր օրիգինալ dataset-ին, այս դեպքում ինչ կանեք։ Օրինակ fine tune կանեք, թե fix feature extractor կօգտագործեք, թե ինչ։ Ավելի շատ են վերջի ասածները, որ այնտեղ խառնուցը։ Fine tune կանանք։ Fix feature extractor քիչ է կանի, լավ, եթե ասեք, քի լավ չլինի fix-ել ինչ-որ layer-ներ։ Մեծ dataset-ը հավանաբար ավելի շատ ինֆորմացիա ունենա իր մեջ։ Այո, որը նախ մեջ չի եղել։ Հա, հենց էլ է։ Իսկ այնակ
բան անենք, հա, ֆայնտինգ անենք ամբողջ network-ը օրինակ այս դեպքում։ Լավ, հիմա եթե ասենք node data-ը փոքր է, բայց շատ տարբեր է մեր օրիգինալ data set-ից։ Մեր օրիգինալը ցենց մեծ data set-ա, բայց մերը ցենց փոքր data set-ա ու տարբեր է։ Այդ դեպքում ինչ անենք։ Հրաժարվենք ամեն ինչից, նորից սկսենք ամեն ինչ։ Հրաժարվենք ամեն ինչից, machine learning-ը անելուց հրաժարվում ենք, հա։ Deep learning-ից ենք հրաժարվում, անում ենք բան։ SVM։ Այսինքն օրինակ անենք SVM, հա, առնու transfer learning, օրինակ, հա, ինչ որ, այդպես։ Լավ, իսկ եթե ասենք նոր data set-ը բանա, փոքր ու շատ նման է մեր data set-ին։ Առաջինը fixed-ը։ Չի լսեցի։ Նորից։ Այն առաջին տարբերակով fixed future։ Fixed future exact-ով կամ օրինակ ինչ որ տենց վերևի մասը, ինչ որ մասը fixed-ած պահենք, մենակ վերևի մասը train անենք, բան էլ է, այսինքն տենց ինչ որ բաներ կարա քանեք, էլի։ Այսինքն ամեն ձևում ինչ որ տենց տաբել մոտեցումներ կան, որոնք տենց լավա, այս դեպքում էլի լավ կլինի, այս դեպքում էլի լավ կլինի, ու տենց սա intuitive-ա էլի կարևորը։ Իսկ եթե data-ն շատ քիչ է, եթե նույն data-ն ոնց էր երկու անգամ ցանցի միջով անցկացնես այդ overfitting-ը կբերի։ Դե երկու անգամ հենց այդ դպալիբոմը երկու անգամ ավելի անհասկանալի է, չէ՞, որովհետև այդ էպոխ հասկացողություն կա, հա, էպոխը որ դնում ենք 10, նշանակում է 10 անգամ այդ դատան անցկացնում ենք, չէ՞։ Կապչունի մեծա թե փոքրա, մեկա թրեյնանելուց անցկացնելու ենք, էլի դատա։ Չէ՞, դատա։ Ահա, ահա։ Ուրեմն transfer learning graph-ը որտեղ է հանդիպում, հա, այնց որ անում են մարդիկ, ուրեմն նկանելի հետ կապված ժողովուրդ։ Կամայական task համարյա, էլի ինչ 80-90% task-երը, հա, ավման ImageNet-ից բանով, ImageNet-ից transfer learning-ով։ Այսինքն ImageNet-ի վրա բաղապաշտած նա ցանց են վերցնում, ու սկսում են տեղից transfer learning անել։ Այսինքն համարյա միշտ, հա, ինչ էլ բան եք անում, ինչ task-ը դուք հանդիպեք, բան վերցնում, ասենք paper-ներում էլ, հա, կարող է հենց էլ գրում են, որ վերցնում եք ImageNet-ի վրա trainer-ը, ինչ ցանցը, իր վրա ոչից կմցնում ենք sense-sense banner ու վերցնում ենք այդ ցանցը, սկսում ենք train անել, այսինչ learning weight-երով եւ այլն եւ այլն։ Այսինքն, երբ որ խոսքը նկարներում transfer learning անելու մասին է, օգտագործում է ImageNet-ի վրա trainer-ած որևէ ցանց։ Ու ասենք այդ հավքան բանն է, հա, որ դե ասում ձեր գործնա, թե ինչ ցանց ընտրեք, ասենք եթե օրինակ վերցնեք VGG 16, հա, օրինակ ինչքան վերևի layer-ներ, ինչքան վերցնեք շփրտեք օրինակ։ Մենք կարող ենք վերցնել VGG 16-ը, ասենք առաջին 10-ը layer-ն եք վերցնում, այդ առաջին 10-ը layer-ից հետո շարունակում եք արդեն ձեր ցանցը կառուցել, օրինակ։ Մենք արդեն ձեր գործնա, թե դուք որտեղից ինչ կգտրեք, ինչ կանեք, հա։ Իսկ այդ ImageNet-ի նման բան կա, օրինակ audio-ների համար։ Audio-ների համար էլ հենց էլ ինչ որ տես բաներ կան, հա, audio-ների համար, բայց so in that spot audio-ն դեպրո վրա այդ transfer learning-ի պահերը լինում է հիմնականում, եթե բան մարդկանց խոսքերի կլասիֆիկացիայի մեջ, էլ այսքան վերցնում են մարդկանց խոսքերի, մարդկանց ձայների կլասիֆիկացիա են անում, հետո վերցնում, ասենք այդ ցանցը ինչ որտեղ ցույց սկսում են transfer անել, էլի մի խոսքով այդ տիպի task-ի վրա է, էլի ավում, բայց շատ քիչ, էլի այսքան կոնկրետ audio-ների վրա audio-ի վրա այս transfer learning-ի հասկացողությունը շատ քիչ է արվում, էլի։ Հիմա կոնկրետ ասեմ, ես ոնց եմ transfer learning-ը արել օրինակ audio-ներում, ասենք որ ուզում եմ մենց անեմ, որ օրինակ ասենք պատկերացրեք տղամարդկանց ձայները, հա, ուզում ենք առանձնացնենք բոլոր noise-երից եւ կանանց աղջիկների ձայներից, օրինակ տենց մի հատ task ունենք, հետո հենց ասենք intent-ն task-ն ինչի վրա որ ես աշխատում եմ, էլի հիմա գրեսում։ Ասենք այդտեղ ոնց իմաստուն է transfer learning-ը անել, էլի։ Օրինակ noise cancellation-ը արդեն պարապած ցանցը վերցնում են, արդեն որ ինքը բանն արել, noise cancelling-ը սովորել է, ու դրա վրա շարունակում եմ noise cancelling-ի հետ զուգահեռ սովորացնել նաև, ասենք, բանը։ Այս ինչ gender-ի բաները, cancel-ները cancel անել, էլի, օրինակ։ Օրինակ տես մի հատ task կամ այդ օրինակ տրամաբանական transfer learning։ Հիմա transfer learning-ը NLP-ն։ Transfer learning-ը NLP-ն, ժողովուրդ, NLP-ն այդ natural language processing-ն է, այսքան end task-ը, որոնք կապ ունեն տեքստերի, հա, բառերի նախադասությունների սաղի հետ,
այդ NLP-ն հա կոչվում, ասենք text classification, օրինակ ես բանի ժամանակ որ տենց ակտիվ աղավում էր, ես պատերազմի ժամանակ այդ Twitter-ի comment-ների classification կամ Twitter-ի ինչ-որ post-երի classification, թե որն է ասենք հայկական, որն է հակահայկական եւ այլն։ Հիմա այս NLP-ում transfer learning հասկացողությունը, ուրեմն ինքը եկելա ոնց որ շատ վաղուց փորձել մարդիկ ինչ-որ բաներ անեն, բայց որտենց լավ բաներ չի ստացվել, բայց 2018 թվին նա տենց նա հոդված է եկավ, տենց բոմբ է, հա, սենց ասած, շատ լավ արդյունք ցույց տվեց text classification-ի մեջ։ Ուրեմն text classification-ի մեջ ինչ է text classification-ը, այսինքն օրինակ, հա, comment-ը պոզիտիվ է, թե negative, թե normal, հա, ասենք neutral, ասենք net։ Օրինակ այդ text classification-ը էլի։ Այսինքն ինքը այս podcast-ը մենք ունենք մի 10% 10%-ով ընդհանրենք առաջ անցավ հաճույքով այդ state of the art արդյունքներից, էլի։ Ու երբ որ ամեն տարի ինչ-որ տենց բաներ են հելնում, հա, տենց ինչ-որ տարբեր մարդիկ blog post-երով գրում են, թե այս տարվա, ասենք, machine learning-ի innovation-ները որոնք են, հա, ամենալավ machine learning-ի բաները, ասենք, հոդվածները, 18 թվի մեջ այս հոդվածը մտնում է, հա։ Ուրեմն այստեղ ինչա կատարվում, հա, այս մի անգամ եթե framework-ին սարքել, հա, այդ LLM fit, որ շատ հեշտ է լինում այդ NLP-ի վրա transfer learning անելը, էլի, ես անձամբ չեմ օգտագործել, բայց իրանք դենց էին ընդունում։ Ուրեմն իրանք բանը transfer learning-ի architecture-ն կազմված է 3 հատ stage-ից։ Կամ ի տարբերություն այդ նախորդից, որ մենք խոսում էինք, հա, իրանք 3 stage-ով են անում, մենք 2 stage-ով ենք անում, հա, այդ ինչ տեսի վրա խոսացինք, ինչ էր կատարվում, ասենք classification-ի մոտ classification-ի վրա բաներ լինում, trainer լինում, հետո գնում ենք շարունակում ենք segmentation-ի վրա train-ը։ Այդ երկու բաններ։ Հիմա եկեք տենանք թե այստեղ ինչ է արվում։ Այս 3 class-ները, 3 stage-ը որոնք են։ Ուրեմն առաջի stage-ը ինչ է։ Language model հասկացողություն նախ կա բանում NLP-ում, կամ ինչ է language model-ը։ Այս language model հասկացողությունը ինչ-ինչ task է, հա։ Կամոր ստանալ language model, ասենք մի հատ neuron-ային ցանց, օրինակ, անգլենի, որը անգլենի language model կլինի, դա նշանակում է հետեւյալը, որ ասենք նախադասում է գրում, հա, ասենք sense նա բառը գրեցի, ինքը ասես հուշի, թե այս բառը ինչ պետք է լինի։ Գուշակի թե հաջորդ բառը ինչ պետքա լինի, հա, որ դուք նախադասումը գրում եք։ Ինքը այդ լեզուն հասկանա, էլ այդ լեզվի մոդելնա, թե նախադասումը ոնց պետքա լինեն։ Ասենք այս բառը գրեցի, ինքը փորձում է հասկանա, թե հաջորդ բառը ինչ պետքա լինի։ Ուրեմն ինչ արվում։ Ական պատկասեք, եթե մեր բան task-ն է, source task-ն է, այդ language model-ը, ուզում ենք դրանից գանք դեպի text classification։ Ուրեմն ասում եմ, ասենք անգլերեն լեզվի մասին է խոսքը, հա, ասում եմ վերցնենք նա անգլերեն լեզվի language model, որը որ train արած է ինչ-որ data-ի վրա, բերենք իրան, fine tune անենք, արդեն մեր data-ի վրա, այսքան կեք ֆիքսենք, հա, մեր data նշանակումը text classification-ի data, իսկ այդ նախորդ data նշանակում է language model-ի data-ն, հա, այսինքն այդ նախորդի վրա trainer-ը եղել, հիմա ասում եմ բերենք այդ նույն task-ը, այդ նույն language model-ի task-ը, մենք train անենք մեր արդեն նոր data set-ի վրա, այդ մեր data-ն, որը որ ուզում ենք իր վրա արդյունք ստանանք։ Հիմա դրա վրա է language model train անում։ Հետո ասում եմ, դրա վրա վերցրեցինք language model-ը, արդեն նոր գնանք, ապա մենք ցանցը transfer learning անենք դեպի text classification։ Կամ իրեք հատ stage-ը, մի հատ ասենք, ինչ որ մեր շատ մեծ data-ի վրա այդ language model-ը եղավ train, հետո եղավ մեր փոքր data-ի վրա, այսինքն text classification data-ի վրա, էլի language model train եղավ, հետո գնացինք արդեն ստացված weight-ը շարունակեցինք դեպի բան։ Text classification։ Հավոք նկարով նայենք, հա։ Այս առաջին նկարը իրենց ներկայացնում է բանը, այդ language model-ի pre-training-ը, այսինքն սկսում սաստենս training-ը անում։ Հետո սկսում ենք արդեն այդ language model-ը fine tune անել մեր նոր data set-ի վրա, հա։ Դու մեր նոր data set-ի վրա fine tune ենք անում, հետո գնում ենք արդեն այդ ստացվածը սկսում ենք fine tune անել արդեն նոր data set-ի վրա, բայց ուրիշ task-ով, հա, արդեն այդ text classification task-ով։ Հիմա նայեք, որտեղ ամեն մի layer-ի վրա, ասենք որտեղ որ ինչքան գույնը մուք է, այնքան learning rate-ը ավելի ցածր է։ Կտեսեք, այս variable-ը լրիվ սև է, այսինքն այս layer-ի learning rate-ը 0-ի, այսինքն կտրեք չենք այս learn-ը բանը layer-ը, ամենավերևի։
մեզ տակին են մի քիչ մուք, հա, հետո ասենց քիչ-քիչ բացանում է, այս ամենավերջին են, որ նոր ենք ավել, ասել, ատեղ բաց է, հա, այս հետո սպիտակը։ Կն տեղ կլասիվքեշն է, լավն է տեղսը, թե վատն է, պլյուս մինուս։ Ասեն ես կտորն ենք, սկսում թրեյն անել։ Այսինքն էլի գաղափարը, որ այստեղ հիմա էլի գաղափարն ենք, էլի ուզում փոքենք, գաղափարը փոքելը հետևյալն էլի, որ մենք վերցնում ենք, այդ իրեքած բանի, իրեքած սթեյջով ենք, հա, անցնում, ոչ թե երկու սթեյջով, էլի, այսինքն մենակ էս մեջտեղի սթեյջն է ավելացել, որ այդ նույն տասկը թրեյն արվում մեր դատասետի վրա։ Օրինակ, սեգմենտացիա ժամանակ, օրինակ, ոնց կարելի է այս ամեն ինչը անել, հա, ասենց մի բան։ Օրինակ, վերցնենք ImageNet-ի վրա, ասենք մարդու սեգմենտացիա մասին է խոսքը, կարելի է օրինակ սենց մոտեցում, չգիտեմ, կարող է վատ աշխատի, բայց հիմա այս պենդ մտքովս եկավ, ասում եմ, վերցնում ենք այդ սեգմենտացիայի այդ ցանցը, այդ classification-ի ցանցը, մի հատ իրան train ենք անում, շարունակում ենք այդ fine-tune ենք անում հետևյալ task-ի վրա, որ մարդ կա թե մարդ չկա, օրինակ, չգիտեմ, օրինակ դες մի հատ task-ի վրա ենք վերցնում fine-tune անում, իրեք stage-ը սարքում, էլի, մարդ կա թե մարդ չկա, այդ նոր վերում եմ իրան փորձեմ սովորացնեմ իրան սեգմենտացիան, օրինակ, այսինքն այդ իրեք stage-ի գաղափարը, հա, որ վերցնենք սկսենք stage-երով սարքել, կարա ինչ-որ տենց լավ օգուտ տա։ Իմ դատասեթի վրա, հա, այդ ասեմ մարդկանց դատասեթի վրա, ես ուզում եմ շարունակում իրան ասի, մարդ կա թե մարդ չկա, ոչ թե 1000 կլասով կլասիֆիկացիա անել, ասի մարդ կա թե մարդ չկա։ Հետո ասեմ իմ դատասեթի վրա, ասեմ գնա սեգմենտացիա։ Լավ, ուրեմն իդեաները ո՞նք են էս բանի, էլի որ իդեաները կարանք փոքենք, հա, չշատ մեծ մասին խոսացինք, բայց նորից մի անգամ էլ ասենք, հա, մեկը discriminative fine tuning-ն է, հա, որը որ ռիմայի ասածն է, որ վերցնենք ուղղակի տարբեր learning rate-երով, տրեյնանենք տարբեր layer-ներ, հա, դա ուղղակի sensitive zone-ն է, որը դրա discriminative fine tuning-ը, այսինքն ոչ մի նոր բան չկա տեղ, ու ստեղ ամենակարևոր գաղափարը, ժորթ, այսինքն ամենակարևոր գաղափարներից մեկը, երանգնաձև learning rate-եր, երանգնաձև learning rate-երը որոնք են, իսկ ես learner-ը train եմ անում երանգնաձև learning rate-երով, ստեղ պետք է նկար լինի, ահա։ Ասում եմ, ես ուզում եմ այս sense փոխեմ learning rate-երը, հա։ Իսկ learning rate-ը sense փոխել ինչա նշանակում, ասենք պատկերացեք, թե 1600 step, հա, տակը, ասենք ամենասկզբից step-ում sense ուզում 200 step risk-ի բարձրացնեմ, հետո sense դանդաղ մինչև իջածը, մինչև 1600 step։ Հետո այս գործողությունը նորից կկնեմ 1600 step-ից մինչև 1800 ռիսկի բարձրացնեմ, հետո գնամ մինչև բան 3200, այնպես դանդաղ իջացնեմ։ Ասում եմ, ես վերցնում եմ, sense եմ դնում learning rate-երը, ու ամեն բաների համար, ամեն layer-ի համար ես բաները տարբեր է, հա, ես scale-երը տարբեր է։ Կարող եմ միտեղը 0-0 ես 210-3-ից մինչև 10-2-ը փոխում, ինչու միտեղ կարող է բանը 10-4-ից մինչև 10-3 փոխի, հա։ Հիմա ինձ ասեք, սրա նպատակը ո՞րն է, երանգյան։ Local minimum-ներից հելնել եմ, եթե հնարավոր է։ Իսկ խիա է, երանգին ունենց անում, որ հելնենք բանից։ Դե ոնց է, որ ռիսկի փոխվում է այդ learning rate-ը, իր այդ ուղղության չափն էլ է ռիսկի տենց մեծանում, ու դրա հաշվին կարա ինքը local minimum-ից հելնի դուրս էլի։ Այսինքն ես ամենակարևորը ոչ թե ռիսկի բարձրացնում ենք, այդ ոնց որ իրան կտեսնում ենք, որ հելնի, հա, local minimum-ից, այսինքն ոնց որ արագ ուզում ենք այդ local minimum-ից անենք, հետո ասում ենք դանդաղ գնա այնտեղ, որտեղ ուզում ես տեղավորվի դու, էլի։ Դե տեղավորվեցիր վատ եղավ, հա, հետո մի հատ է կկտստեմ, կհանեմ, էլի քեզ։ Օրինակ։ Այսինքն էս երանգնաձև learning rate-ի փոփոխությունը հենց դրան է բերում, որ local minimum-ներ դուս գաք, ու փորձում ցույց է տալիս, որ երբ որ մենք գործ ենք ունենում transfer learning-ի հետ, հենց այդ ամենասկզբում կարող է ինչ-որ local-ով ստեղեն գած լինեք, էլի, հենց ամենասկզբում կարող է ինչ-որ տենց փոսերի մեջ լինեք։ Ու հենց ամենասկզբից կարող ես պետք լինի ինչ-որ դենց կտտնել հանել, էլի, հենց ամենասկզբում։ Ու դրա համար այս պրոմը կարող ես պետք գա, էլի։ Սրան ինչ է։ Երանգնաձև learning rate-ը, slanted triangular learning rate-ը, էլի, էսա։ Լավ։ Ու մենք էլ gradual unfreezing-ը, որ ասում ենք, սա layer-ները train եմ անում, հա, ոչ մի layer չկա, որ ես train չեմ անում, էլի։ Կոնես բան չկա, որ learning rate-ը 0-ի է, էլի։ Ստեղից ուրեմն այդի հա, այստեղ ինչ էի ուզում ասել, այս բացի երակնաձևից, հա, ինչ որ բաներ կա, տեղեր կա, որ այնտեղ հոդված կա, որ բան արվում, հա, learning rate-ը փոխվում է cosinus-ի օրենքով, հա, ինչ որ տենց cosinus-ը, ոչ թե տենց
սուրա գնում, այն ինչ-որ տենց կոսինուսով են փոխում, հա։ Այդ հոդվածը լիքը կսեմ կկարդակ, հա, ինքը էլի շատ է թարակել հոդվածը։ Ու նաև ինքը կարա բերի բանի, հա, տենց բաները հետ չենք անցա, ensemble learning, լավ, որ անցնենք, հասնենք ensemble learning, institution, սրա մասին էլի կխոսանք։ Լավ, այդ հոդվածն է կսեմ, որ դրա մասին մենք կկարդակ կհասկանանք դա ինչա։ Հիմա ուրեմն հաջորդը այն, որ մենք ասել ենք, որ այդ multitask learning-ն է, մեր ժամանակը վերջացել է, մենք հիմա չենք նայի այդ, բայց կուզեմ մի հատ կարդակ դուք, մի հատ Google անեք, հա, կարդակ multitask learning-ի մասին, թե ինչա multitask learning-ը, որ ասեն իր անունից երևում է, հա, որ ինքը մի քանի task զուգահեռ սովորելու մասին է խոսքը։ Այսքան որ մի քանի task սովորի մի հատիկ ցանցը, ինչ որ տենց մի բան է, ուզում եմ այդ կարդակ, փորձեք հատ հասկնաք այդ ինչա, որ մյուս դասին տենց իրար հետ խոսանք էլի, ես էլ տենց մենակով չխոսեմ։ Հարց կա այսօրվա դասից։ Լավ, դեզ ես մերսի, այսօր այսքանը։ Ես մի բանը, հա, լակում հարցրել էի, որ data regular է, այսինքն data normalization label-ների վրա, նենք ասես, դասում ասես։ Հա։ Օրինակ data normalization-ը label-ների վրա, շիթ, շիթ կարա պետք լինի այդ տենց մի բան անել։ Օրինակ օրինակ sense մի բան ժողովուրդ, որ ուզենք բնակարանի գներ, հա, բան անենք, ուզենք բնակարանի գներ predict անենք, հա, բնակարանի գներ predict անելիս, ասենք ձեր ցանցը որ եկավ, հա, ձեր ցանցի վերջին layer-ում, ասենք ինչ պիտի դնեք դուք, օրինակ, ասեք, ասենք x-ը եկավ, ասենք գնում եմ, հա, ասենք ցանցը, այս է վերջին layer-ն, վերջին ամիհատիկ թիվը, Սրավրա ես ինչ activation function-ը կդնեմ, թե չպետք է ոչի բան դնեմ, բնականների գներ եմ։ Ասելու երևի ավելի շատ։ Խիրելու։ Որ զրոյից փոքր չլի էլի բնականի գինը պետք է դրական դնեք։ Հասկան օրինակ սրավրա ելու, հա, կարելի է դնել, որտեղ բնականի գինը պետք է դրական լինի, հա, իրաց տիպենք, որ միշտ ինքը դրական բաներ ասեն, այս չլինի, որ բացական գին ասեն։ Լավ, բայց օրինակ կարամ նենց անեմ, որ սիգմոյդ դնեմ։ Սիգմոյդ դնեք իշ։ Չէ։ Հա, ուրիշ չեմ կարող ընդանեմ, որ վերջում սիգմոյդ դնեմ։ Կարող եք մեկ բաժան սիգմոյդ դնենք, որ սիգմոյդ դնենք ի՞նչ անենք։ Լավ, հլահաս, օրինակ բաժը վերջին layer-ում ձեզ։ Այնքան քիչ մա task ունեք, հա, որ նույն task-ի դեպքում վերջում ռելեք ռելու, հա, ու վերջում դեն սիգմոյդը նման ինչ որ մա ֆունկցիա, թեկուս տանգես բոլական, թեկուս 10 անգամ սիգմոյդ եք դրել։ Ըստ ձեզ ո՞րը պետքա որ ավելի լավ train լինի, էլի։ Դրելուն պիտի լինի երի երևի։ Հա, որ Ես։ Ուրեմն նայեք, ժողովուրդ, հիմա որ ռելուն դրված է այստեղ, ռելուն ինչով է վատ։ Ռելուն վատ է այն, որ հա, ասենք բնակարանները ոնց որ դրական թվեր են, հա, բնակարանների արդյունք այդ գները, բայց մեկը իրանք ինչ-որ վերին սահման ունեն, հա։ Իսկ միշտ այդ վերին սահմանը կա, ու եթե միշտ այդ վերին սահմանը կա ոնց որ Մեկը ռելուն այդ վերջին layer-ի ազատությունը շատ չի քչացնում, հա, իսկ մենք ազատությունը վերջին layer-ի քչացնում ենք, ասենք դուք բացական բաներ չպետք է ասես, բայց վերևից մենք չենք քչացնում, էլի, վերևից ոչի բան չի քչացվում, այսինքն վերևից որ սահման չի լինում, իսկ neon-ային ցանցերը որ վերջում ասենք ազատենք ուզում ու վերևից ոչ մի տեն սահման չի լինում, դենց ցույց է տալիս փորձը, որ ինքը ինչ-որ տեն բաներ սկսում է խանգարել, հա, իրամ, եթե վերևից ինչ-որ տեն սահման չի լինում, էլի, դրա համար ընդհանրապես ասած, ինչքան task, որ տենց task-երի հանդիպեք, հա, տենց որ վերջին layer-ում ինչ որ տենց թիվ են ուզում ստանան, բան, միշտ ուզում են այդ թիվը ինչ որ range-ի մեջ գցեն։ Իսկ որ ասեն, այս վերջին neon-ային ցանցի այս վերջի թիվը չպետք է լինի, այս ինչից ավել։ Հիմա օրինակ, եթե ես ռելու դնեմ, ինքը տեսականորեն կարա մի միլիոն պատասխան տա, հա, բայց ես կարող եմ ասենք ուզում եմ իր քաղաքի տանգները, այդ քաղաքի տների գները բան անեմ, որը ասենք չգիտեմ։ Օրինակ 5 միլիոնից չի անցնելու։ Այս տեսականորեն ինքը կարա նաև տա մի միլիոն բան, հա, ասենք մի միլիոն կամ ասենք 100 միլիոն թիվ կարա տա ձեզ։ Այսինքն այդ վերջի output-ի բաները սահմանափակելը, հա, որ վերցնեք այդ output-ը իր range-ը սահմանափակեք, կարա ձեզ ինչ որ տեղերը օգուտ տա։ Որ ասենք որ range-ը այս քանից ավել չի կարա փոխվի։ Իսկ ոնց կարելի անել, որ ասենք բերեք այս բանը, որ վեր, ասենք, բանը, ձեր label-ը այս քանից ավել չի կարա փոխվի,
Եթե օրինակ նորմավորելն է, հա, օրինակ դուք վերցեք ինչ որ, ասենք min-max նորմավորում անեք, հա, օրինակ ձեր label-ի, label-ը որ միշտ բերեք 0-ից 1 իրանց փոխեք։ Օրինակ, ինչ որ տենց մի բան։ Կամ ասեք վերցնեք, չգիտեմ, սովորական կարող է հանեք միջինը վարիանսը, ու նենց ստացվի, որ ուղղակի այդ data-ի մի տոկոսն է լինելու բարձր բանից, 1-ից, օրինակ, 1-ից մեծ մի տոկոսն է լինելու մոդուլը։ Այսքան տենց case-երում իրանց վերջնի տենց սահմանափակում են, հա, վերջնի բերում տենց սահմանափակում են, ու այդ որ սահմանափակում են, ասեն arbitration function նենց են դնում, որ այդ սահմանափակված range-ն փոխվեց։ Դուք սահմանափակել եք ձեր label-ները minus 1-ից 1, ուրեմն դնեք տանգես բեբոլական։ Եթե դուք սահմանափակել եք բանը, սահմանափակել եք 0-ից 1, դնեք sigmoid, սահմանափակել եք 0-ից 2, կրակ դնեք 2 անգամ sigmoid վերջնի բանը, հա, arbitration function-ը։ Բայց հիմա օրինակ նայեք, noise cancellation-ը որ ես train եմ անում, noise cancellation-ը ասենք task-ում, իմ ցանցի վերջում դրած է sigmoid։ Ինչո՞ւ դեռ ես հատուկ դենց եմ արել, որ ցանցի վերջում դնեմ sigmoid։ Այսինքն ես ոնց որ, բայց ինչ եմ տալի, դա ասեմ, ասենք audio, հա, որը որ ասենք մարդու ձենը noise-ի իր խառնածա, վերջում պահանջում եմ մարդու ձենը։ Այդ մարդու ձենի այդ amplitude-ները նաև Fourier ձևափոխությունն է, ինչն է, իրանք հեշտ պարտադիր չի, որ 0-ից 1 փոփոխվեն։ Բայց ինչ որ նենց ենք դասավորել այդ training-ը, հա, այդ data նենց ենք փոփոխել, որ վերջում ստացվել է 0-ից 1 թիվ։ Ու 0-ից 1 թիվը ցանցը շատ ավելի հեշտ է սովորում, քան 0-ից անվերջ փոփոխվող թվերը, էլի։ Դրա համար ինչ որ դրա համար այդ տենց դեպքում կարա իմաստ ունենա վերջին layer-ը, վերջին բանը նորմալորել։ Բայց մենք եկեք իսկ որ հայմատենք դրա համար, թե խիենք x-ը նորմալորում։ X-ը որ մենք նորմալորում ենք, մենք այնտեղ հատուկ բան կա, չէ՞, մաթեմատիկոն ինչ որ տես բան կա, որ այնտեղ, չգիտեմ, մակրոդակի գծերը փոփոխվում են sense, հա, դառնում են ավելի արագ գնալու training-ը, դրա համար նորմալ ենք։ Label-ի համար տես բան չկա։ Խոր մակրոդակի գծերը ավելի լավ կդառնան եւ այլն, տես չի, էլի։ Այսպես տես ինչ որ բաների համար, այդ որ ասենք ցանցի համար միշտ ավելի հեշտ դառնել, իրում սահմանափակ տեղի բաներ սովորել, ինքն տես ինչ որ label-ը ինչ որ ձեւ նորմալորել փոփոխելու կարա իմաստը։ Հասկանալի է, Վահան։ Ну, асканале. Да, пури шахтер жорт. Да, эсор эскана. Или мерси. Аджогоц. Аджогоц. Аджогоц.